Բարի լույս Շանթին հավատարիմ մեր ամենասիրելի հեռուստադիտողը։ Բարև ձեզ սիրելիներս, ինչպես եք, լավ եք, մենք էլ վատ չենք, դե սկսենք ուրեմն մեր Սկսենք սուրճից, թեյից եւ մեր խոսակցությունից, կփորձենք թեթևացնել։ Այս 2 ժամը կնստենք ձեզ հետ միասին եւ կզրուցենք։ Ասում են, թե երազանքները պետք է լինեն կամ խելահեղ, կամ անիրական, հակառակ դեպքում դրանք կնմանվեն սովորական ծրագրերի։ Հուսանք կլինեն խելահեղ եւ ոչ թե անիրական։ Խելահեղ եւ կիրականանան այդ երազանքները։ Բայց մի քիչ խելքին մոտիկ երազանք։ Այո, գիտեք, երբ որ երազում ես ինչ-որ մի այնպիսի բան, որ հետո այդ երազանքին չես հասնում, մի տեսակ հուսահատվում ես։ Դրա համար երազանք մտածելիս, մտածեք, գիտեք, գոնե մի 30%-ը պետք է դա իրագործելի լինի, այո։ Այսօր հուլիսի 27-ն է, օրը չորեքշաբթի, եթե արդեն տրամադրվել եք նոր օրվա գործերին, ապա հավանաբար հայացք ձգած կլինեք օրացույցին հասկանալու համար, թե որքան է մնացել արձակուրդին։ Մենք դեռ չգնացած արձակուրդն արդեն ավարտվում է։ Հեսա 2 ամիս է մենք խոսում ենք արձակուրդի մասին, չգիտեմ որքանով է դա ձեզ համար ընդունելի, որովհետև մենք գրանք արձակուրդ, բառավոտներ ինչ եք անելու։ Ինչ եք անելու, այո։ Մի բան կանեք, էլի։ Եթե որոշել եք այն նվիրել ճանապարհորդություններին, ապա պետք է նախապես պարզեք մի քանի նրբություններ այն երկրի մասին, ուր դուք պատրաստվում եք մեկնել, որովհետև կան սովորույթներ, որ այդ երկրում ընդունելի չի, այն ինչ որ լավ է այստեղ, վատ է այնտեղ։ Այդ թեկուզ հենց այս նշանը, որը մեզ մոտ ասում որ շատ լավ է, ամեն ինչ օքեյ է, շատ երկրներում բավականին այսպես կոպիտ հայհոյանք է։ Ես նույնը խորհուրդ կտամ աղջիկներին, ովքեր պատրաստում են ամուսնանալ Սերգեյ ջան, որ ընտանիք որ գնում են, մի հատ ծանոթանան այդ ընտանիքի կանոններին, կարանը տեղափոխեն, կարող ապատայի պետք է աներոջը տեսում է ոնց է ամեն առավոտ ժամը 6-ին սուրճ տաս ոտերը լվաս ասենք այնտեղ այդպես է օրինակ ոչ անգլալեզու երկրների մեծամասնությունում հարգանքը ամենօրյա կյանքի պարտադիր մասն է հատկապես կեսարի նկատմամբ եւ գրեթե բոլոր նման պետություններում օգտագործվում են երկու դիմելաձև պաշտոնական եւ ոչ պաշտոնական այո Օտար երկրում խորհուրդ չի տրվում սրամտել տեղացիների հետ, եթե նախապես չեք պարզել այդ մարդիկ ինչ հումորից զգացում այն ինչ որ ծիծաղելի է ձեզ համար, հնարավոր է որ դիմացինի համար լինի կամ վիրավորական կամ բացարձակ ծիծաղելի չլինի։ Եվ դուք կհայտնվեք հիմա իրավիճակում թե ինչ կարծես ծիծաղելի է։ Թեավճարը եւս բարդ հարց է, քանի որ որոշ երկրներում այն պարտադիր է, որոշներում ցանկալի, մյուսներում ուղղակի անընդունելի։ Այո, Շվեդիա մեկնողները պետք է հիշեն, որ այնտեղ անգամ համբուրգերը Սերգեյ ջան պատարակ ուտելը, չնայած ինձ դա ուղղակի չես տիպի։ Ես կբռեմ ձեռով կուտեմ։ Ինչ պետք է լինի։ Ինչ էլ ասեն, չէ՞ շվեդները։ Քեզ ամեն ինչ թույլատրելու Սերգեյ տանը։ Անգամ Շվեդիա։ Այո։ Շատ լավ, այո։ Շատ զարգացած երկրներում, օրինակ Ճապոնիայում, բազմաթիվ խանութներում պատկերացնում եք վաճառող չկա, միայն վճարման համար նախատեսված տուփեր։ Բայց դա չի նշանակում, որ նման ասենք, եթե ուզենաք խաբել, ապա դες միանգամից չեն բռնի։ Մի վայրկյանում կհասկանան, որ դուք ամեն ինչ նկարահանվում է, շատ մարդիկ էլ ձեզ հետևում են, զգույշ կլինեք։ Այն տուփի մեջից էլ մի հատ ոստիկան ասած պուճուր, ճապոնացի, դե գիտեք, իրանք պուճուր են։ Ուզես նայեմ, այ սենց ասեմ ավելի լավ էր վաճառողը լիներ, այդ տիպի ամեն ինչ նայում։ Ամենայնիվ մարդուն չէին գայթակղի, հա, որ բան անեն։ Չինաստանում հրմշտոցները դաստիարակության պակաս չեն համարվում։ Մարդիկ այդպես են վարվում, անգամ վերելակ նստելիս կարծես թե շտապում են եւ այսպես տեղավորվում են մարդկանց արագ։ Դե Չինաստանում ընդհանրապես ապրից պետք է միշտ տեղավորվես։ Դե պատկերացնեք միլիարդից ավել տեղ չկա, հա պիտի տեղավորվես մի ձև։ Օրինակ սեղանի շուրջ խոսակցությունները եւս ընդունված են միայն որոշ երկրներում, իսկ Գերմանիայում խոսել ընդհանրապես չի կարելի, այնտեղ մարդիկ ուտելուց միշտ մտածում են միայն ուտելու մասին։ Դե որովհետեւ դա շատ կարեւոր գործ է, եւ ուզում են այդ կարեւոր գործով զբաղվեն, հետո ուտելու ըստ երևույթին հետո մի կես ժամ զրում են մարսելու մասին, մարսումը։ Մեզ մոտ է մի 8 ժամ խոսում են, որ ուտելուց չի կարելի խոսել, բայց հանգիստ մեզ մոտ խոսում են, էլի։ Ուտել, խմել, այսպես ասած, շփման միջոց է։ Մարդիկ միշտ երբ որ իրար հանդիպում են, անպայման պետք է ուտեն, խմեն, սուրճ խմեն կամ որևէ քաղցրավենի կամ բան չէ, եւ այդպես շփվեն։ Դե ինչ ուտել նայել էլ ոչ մեկին չի արգելում, եթե նախաճաշում եք, ապա դիտեք մեր հաջորդ տեսալվակը։ Դիտեք, հետո կվերադառնանք ելի խոսենք։ Արսեն Սաֆարյանը իր սիրով արթնացրեց մեզ։ Այո, բոլորը դա, հուսամ որ բոլորդ արթնացանք։ Իսկ մենք շարունակենք եղանակային նորություններ Քուվեյթի հյուսիս-արևելք
քաղաքում գտնվող El Mutriba վայրում ռեկորդային ջերմաստիճան է գրանցվել +54 ըստ Ցելսիուսի պատկերացնում է։ Չէ, մեր մոտ Փարքաստուն սա առանձնապես շոգ +50-ից ավել չի արել։ Մինչ օրս դրանից բարձր ջերմաստիճան գրանցվել է միայն 1913 թվականին ԱՄՆ-ի Կալիֆոռնիա նահանգի Մահվան հովտում։ Այնտեղ հուլիս ամսին դիտվել է 56.7 աստիճան ըստ Ցելսիուսի, իսկ Լիբանանի անապատներում 1922 թվականի սեպտեմբերին գրանցվել է ըստ Ցելսիուսի +58 աստիճան։ Մեզ մոտ ախր չենք գրանցում են իրական, չէ՞։ 13 թվին 1922 թվին այն ժամանակ այսպես ասած այդ գլոբալ տաքացման խնդրը դեռ չկար։ Այն ժամանակվանից մի բան չէր։ Ուրեմն հիշի, երբ որ մեզ մոտ ասում են +48, ուրեմն +58 արդեն իսկ է։ Այդ ստվերում է, հասկանում ես։ Այնպես որ մենք շոկ տեսածազգ ենք։ Մենք սովորենք։ Մենք սովորենք ամեն դժվարության, իսկ հիմա միանանք մեր գործընկերուհուն Նորային, տեսնենք թե ինչ եղանակ է սպասվում այսօր։ Բարի լույս Նորա։ Նորա Սանգելովն այսօր +48 կա։ Գոնե ստվերում։ +60։ +60, շատ լավ։ Շատ լավ, ապրես Նորա ջան, միշտ այդպես։ Անկեղծ, գնացինք օրվա։ Խնդրեմ։ Այսօր հանրապետության տարածքում եղանակը կպայմանավորվի թույլ արտահայտված ցիկլոնի ազդեցությամբ եւ որոշ շրջաններում կդիտվի կարճատև անձրև եւ ամպրոպ։ Օդի ջերմաստիճանի էական փոփոխություն այսօր չի կանխատեսվում։ Արցախում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Ստեփանակերտում ցերեկը կգրանցվի 24, գիշերը մինչեւ 18 աստիճան տաքություն։ Կարճատև անձրև եւ ամպրոպ է կանխատեսվում նաեւ Սյունիքի մարզում։ Մեղրիում ցերեկը կդիտվի 29, գիշերը 22, Կապանում ցերեկը 26, գիշերը 18, Գորիսում ցերեկը 24, գիշերը մինչև 16 աստիճան տաքություն։ Վայոց ձորի մարզում հատկապես բարձրադիր բնակավայրերում նույնպես կա կարճատև անձրևի եւ ամպրոպի հավանականություն։ Ջերմուկում ցերեկը կգրանցվի 20, գիշերը 12, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը 31, գիշերը մինչև 18 աստիճան տաքություն։ Երեկոյան ժամերին Գեղարքունիքի մարզի առանձին հատվածներում եւս սպասվում են կարճատև տեղումներ։ Մարտունիում ցերեկը կդիտվի 20, գիշերը 10, Գավառում ցերեկը 18, գիշերը 8, Սևանում ցերեկը 20, գիշերը մինչև 12 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզի լեռնային բնակավայրերում օրվա երկրորդ կեսին նույնպես կդիտվի կարճատև անձրև եւ ամպրոպ։ Հրազդան քաղաքում ցերեկը կգրանցվի 24, գիշերը 11, Աբովյանում ցերեկը 29, գիշերը 16 աստիճան տաքություն։ Այսօր տեղումները կշրջանցեն նաեւ Արարատյան դաշտը։ Արարատի մարզում Արարատ քաղաքում ցերեկը սպասվում է 32, գիշերը 19, Արտաշատ քաղաքում ցերեկը 31, գիշերը մինչև 18 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում ցերեկը սպասվում է 30, գիշերը 17, Վաղաշապատում ցերեկը 31, գիշերը մինչև 18 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզի լեռնային բնակավայրերում այսօր կա կարճատև անձրևի եւ ամպրոպի հավանականություն։ Աշտարակ քաղաքում ցերեկը սպասվում է 33, գիշերը 20, Ապարանում ցերեկը 24, գիշերը մինչև 9 աստիճան տաքություն։ Կարճատև տեղումներ կդիտվեն նաեւ Տավուշի մարզում։ Իջևանում ցերեկը կգրանցվի 30, գիշերը 18, Դիլիջանում ցերեկը 22, գիշերը 10 աստիճան տաքություն։ Նման եղանակային պայմաններ կլինեն նաև Լոռու մարզում։ Վանաձոր քաղաքում ցերեկը կանխատեսվում է 24, գիշերը 10, Տաշիրում ցերեկը 22, գիշերը մինչև 9 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում երեկոյան ժամերին նույնպես կանխատեսվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Գյումրիում ցերեկը կգրանցվի 26, գիշերը 8, Աշոտսկում ցերեկը 21, գիշերը մինչև 5 աստիճան տաքություն։ Ի տարբերություն մարզերի զգալի մասի տեղումներն այսօր կշրջանցեն մայրաքաղաքը։ Քամին արևմտյան է 2-ից 7 մետր վարկյան արագությամբ։ Մթնոլորտային ճնշումը 665 մմ սնդիկիսյուն։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 45%։ Կենտրոնում եւ Շենգավիթում ցերեկը սպասվում է 32, գիշերը 18, Ավանում ցերեկը կգրանցվի 30, գիշերը մինչև 16 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, խոսքը փոխանցեմ Անահիտին եւ Սերգեյին։ Շնորհակալություն, դու փոխանցեցիր նաև դրական էներգիա եւ տաք ջերմաստիճան, Նորա ջան, քեզ մաղթում ենք լավ օր, կարևորը քամին հարավարևմտյանի 2-ից 7 մետր։ Շնորհակալություն Նորա Սանգելովնա ջան, շնորհակալություն։ Մինչ նոր հանդիպում։ Հաջողություն, իսկ մենք շարունակենք։ Պարզում է Շվեդիայում անցկացվել է մոծակ բռնելու ոչ պաշտոնական աշխարհի ամենամյա առաջնություն։ Բա որ ասում են աշխարհը խենթացել է։ Ահա ապրում անհոգ հասարակությունը։ Դրա համար էլ այնտեղ այդ համբուրգերը պատարակաղով կկտրեն։ Նախորդ տարվա չեմպիոնն այս անգամ կարողացել է միայն երկրորդ տեղը գրավել, իսկ մոծակների նոր անհաղ հերոսի անունը Քրիստոֆեր Էկերսունդ է։ Հասկանում եք, նա երեխան ասում է պապաս մոծակի դեմ պայքարել է, բրավո։ Մոծակ է բռնել պապաս, այո։ Աշխարհի չեմպիոնի կոչման արժանանալու համար
նա որ ստացել է 135 միջատ խեղճ մրցակցեր չեմպիոնը, պատմել է, որ անցյալ տարվա առաջնության արծաթե մեդալ ստանալուց հետո ողջ տարի պարապել է եւ այսօր վայելում է վաստակած հաղթանակը, որի համար ստացել է նաեւ $1200։ Ես աննորմալությունը ով է։ Գիտես ինչ կա Սերգեյ ջան, դուք ուր էիք, որ մենք քաչնազար ունենք մի զարկի, ջարդի 1000, այո։ Բայց իր մշակված ռազմավարության գաղտնիքները պարզվում է մեդալակիրը չի բացահայտել, թե ինչպես է մոծակը։ Հատուկ ռազմավարություն կա մոծակ բռնելու։ Ռապտրա դրել։ Երնեք ձեզ ու երնեք ձեր դարդերի, իսկ մեր եթերում գովազդ է։ Գովազդ է, գնացիք։ Ժամանակն է իջել մեր սիրելի գործընկերներին։ Մեր հաղորդման հովանավորն է Արցախի Արմենիա հյուրանոցը, Ստեփանակերտի կենտրոնական վերածննդի հրապարակում գտնվող հյուրանոցն իր այցելուներին տրամադրում է հարմարավետ սենյակներ, համեղ ուտեստներ ու բարձրակարգ սպասարկում։ Ավելացրեք ձեր կյանքի անմոռանալի ակնթարթներն Արցախում Արմենիա հյուրանոց։ Ամրագրման համար կարող եք զանգարել 047 94 94 00։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ ձեզ սպասվում են հաճելի անակնկալներ զանազան ակցիաների տեսքով։ Այցելեք Դելտա կլինիկ եւ կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4D սոնոգրաֆիա, սրտի էխոկարդիոգրամմա, վահանաձև գեղձի եւ ճիճվակրության հետազոտություն, այդ ամենը զեղչված գներով։ Դելտա կլինիկը կօգնի ձեզ պահպանել ու վերականգնել առողջությունը։ Ընդհանրապես պետք է զանգարել 500-560 եւ ստանալ որակյալ բուժում։ Մեր հաղորդման հովանավորն է Good Time ընտանեկան ժամանցի կենտրոնը, որտեղ ձեզ սպասվում են անսպար զվարճանքներ, ջրային նավակներ, թռիչքային գոտի, սահադարտ, զվարճալի շոու ծրագրեր, ակրոբատների, աճպարարների, շնիկների մասնակցությամբ։ Իդեպ սահմանափակ կարողությունների տեր մարդկանց համար գործում են հատուկ ատրակցիոններ։ Այստեղ կարող եք նշել ձեր կյանքի հիշարժան առիթները մինչև 300 հոգու համար նախատեսված հարմարավետ սրահում։ Good Time ընտանեկան ժամանցի լավագույն վայրը Երևանում։ Թայմերից ամենագութը կարակ անցկացնենք Հալաբյան 34 կոտորակ 3, իսկ հեռախոսահամարները 096 350101։ Իսկ հիմա ժամանակն է մի փոքր ճամփորդելու։ Մի փոքր ճամփորդենք, ելի կգանք, հա։ Հայտնի ու անհայտ տարատեսակ ու բազմաբնույթ քարե ու պողպատ է, կամուրջներ անընդմեջ ու ամենուր, հարյուրավոր կամուրջների քաղաքներ, ամենահայտնիների մասին հաջորդիվ։ Աշխարհի կամրջաշատ քաղաքների մասին հիշելիս շատերի մտքով չի էլ անցնի պատմամշակութային Վրոցլավ քաղաքը։ Լեհաստանի հարավ-արևմուտքում Օդրի գետի երկու ափերին սփռված նավահանգիստ, տրանսպորտային կարևոր հանգույց եւ պարզապես հնամենի գեղեցիկ քաղաք, որը ճանաչվել է Եվրոպայի 2016 թվականի մշակութային մայրաքաղաք։ Կամրջե Վրոցլավում են անցկացվելու 2017-ի համաշխարհային խաղերը։ Պատմական աղբյուրներում դեռևս 98 թվականին հիշատակված Վրոցլավում մինչև երկրորդ համաշխարհային պատերազմը հաշվել է 303 կամուրջ։ Այժմ պատմամշակութային քաղաքը զարդարում են 130 տարատեսակ ու բազմաբնույթ կամուրջներ։ Վրոցլավի այցեքարտն է հարյուրավոր սիրո կողպեքներով զարդարված Տումսկի կամուրջը, քաղաքի թերևս ամենառոմանտիկ վայրը։ Կամուրջների թվով առաջատար քաղաքների շարքում է նաև ամերիկյան Օրեգոն նահանգի ամենամեծ ու գեղատեսիլ Պորտլենդ քաղաքը։ Կամուրջներն այստեղ ամենուր են մեծ ու փոքր, երթուղային ու հետիոտնային։ Հոթըրն, Բըրնսայդ, Բրոդվեյ, Ֆրիմոնտ, Սթիլ, Սենթ Ջոնս, Սելվուդ եւ այսպես շարունակ։ Հենց դրանց գերազանցող թվի պատճառով էլ քաղաքը հայտնի է նաև Բրիջթաուն, կամուրջ քաղականունով։ ԱՄՆ-ի ամենականաչ քաղաքը համարվող Պորտլենդում կա ավելի քան 100 կամուրջ։ Տեղափոխվենք Գերմանիայի ամենագեղեցիկ եւ երկրորդ ամենամեծ քաղաք Համբուրգ։ Էլբա գետի մոտ սփռված քաղաքը երկրորդ խոշորագույն նավահանգիստն է ողջ Եվրոպայում։
Նրանք, ովքեր սիրում են ջուր, նավեր, կամուրջներ, ապա Համբուրգը հենց նրանց համար է, քանի որ աշխարհի եւ ոչ միայն քաղաքում չես գտնի այսքան շատ կամուրջ եւ այսքան բազմազան։ Իսկ եթե խոսենք կոնկրետ փաստերով, ապա դրանց թիվը գերազանցում է 2300-ը, այսինքն ավելին է, քան Ամստերդամի, Վենետիկի եւ Լոնդոնի կամուրջները միասին։ Հենց այս ցուցանիշով էլ Համբուրգը համարվում է կամուրջների հայրենիք։ Հայտնի կամուրջներից է Էլբրյուկենը, որը հատում է Էլբագետը։ Աշխարհում ամենամեծ հորիզոնական վերելակով երկաթուղային կամուրջը Կատվիկ Բրյուկեն, ապա հաջորդիվ Զոլենբրյուկե, Տոստբրյուկե եւ այսպես շարունակ։ Կրկին Միացյալ Նահանգներ, կամուրջների տուն Փենսիլվանիա նահանգում, Պիտսբուրգ քաղաք, քաղաքի դիմանկարի անբաժան մասը ճարտարապետության ոճն ու համայնապատկերի զարդը, օդային ու ջրային, հեծանվային ու երթուղային, պողպատե ու քարե կամուրջներ։ Պիտսբուրգում կամուրջների թիվը հասնում է 450-ի եւ այս ցուցանիշով ամերիկյան կամրջե քաղաքը զիջում է միայն Վենետիկին ու Համբուրգին։ Պիտսբուրգը ռոմանտիկ բնապատկերների քաղաք է, այս գեղեցիկ հարկի տակ հանդիպում են մոնոգահել եւ հալեգենի գետերի ջրերը։ Ահա այսպիսի կամրջային քաղաքներ։ Ճամփորդեցինք, ինչպես ասած, ձրի արձակուրդ գնացինք, եկանք։ Իսկ հիմա պարզում է, որ հայտնի է, որ արցունքներն օգնում են հանգստանալ ու մեղմել ստրեսային վիճակը։ Դրա համար կանայք միշտ լինում հանգստանում, իսկ դուք ներս եք։ Դրա համար կանայք սրտանոթային հիվանդություններ չեն ունենում այդքան շատ, ինչքան մենք ինֆոդուկ տրախում ենք, պայթում ենք, չեն կարող լացենք։ Մենք մի քիչ մեղք եկեք։ Բայց հենց այն փորձագետները ապացուցել են, որ զգացմունքային լացը նաև մի քանի ավելորդ կիլոգրամ կորցնելու արդյունավետ միջոց է։ Լաց եղեք, որքան կարող եք սիրելի գիրուկներ, համ կանայք, համ տղամարդիկ, մի քիչ որ շատ լացեք, մի անգամ Արցունքների մեջ կան հորմոններ, որոնք օրգանիզմում արտադրում են ուժեղ էմոցիոնալ հուզմունքի ժամանակ։ Ախր հուզվել միայն մենք գիտենք, տղամարդիկ ինչ հուզվել, ինչ լացել։ Ոչ, մենք ուղղակի դա ցույց չենք տալի։ Իսկ դուք ցույց եք տալի, որովհետև անզուսպ եք, մենք զուսպ ենք, զուսպ տեսակ ենք։ Ես չեմ պատասխանի քեզ ուղղակի։ Բացի այդ ավելորդ քաշի հետ է կապված նաև ստրեսի ամենահայտնի հորմոնը՝ կորտիզոլը։ Շո մենք չենք ուզում, մենք ենք ուզում։ Մանավանդ կորտիզոլի մասին խոսում ես միակամից պատանում եմ։ Երբ այդ հորմոնի քանակությունն օրգանիզմում շատ է, այն ստիպում է ճարպեր կուտակել։ Արտասվելն օգնում է օրգանիզմից դուրս բերել նաև վտանգավոր տոքսինները, սակայն միայն զգայական արցունքներն են նման արդյունք տալիս, այսինքն այդ ձևական, որ Սերգեյն նորարեց, դա բան չի կտրելուց կամ ալերգիկ ասենք հազից այդ արցունքները իհարկե նման արցունք չեն տալիս։ Կամ այն դերասանները, որ խաղում են, այդ նման արցունք չտա։ Գիտնականները մեծահոգաբար հիշեցնում են, որ արտասվելով նիհարելու համար ամենաարդյունավետ ժամերը երեկոյան 7-ից մինչև 10-ն, ինչպես են բարձր։ Հենց սերիալի ժամանակներն են հասկանում ես, այո։ Երբ մարդիկ ավելի շատ են հակված զգացմունքայինության եւ դիտում են հեռուստասերիալներ։ Բա տեսարան է, ես ներդելու օրը չգիտեմ։ Առողջության թեման ավելի լավ է շարունակի մեր գործընկերուհի Իրինա Մկրտչյանը, օրվա դեղատոմս։ Գնացինք։ Բարի լույս, մեր կյանքի յուրաքանչյուր փուլ ունի իր կանոնները եւ եթե մենք համընթաց քայլենք այդ կանոններին, ապա շատ հաճախ կխուսափենք առողջական այս կամ այլ լուրջ խնդիրներից։ Եվ այս անգամ Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ գինեկոլոգ Անի Մարկոսյանի հետ խոսելու ենք նախադաշտանային շրջանի լուրջ կանոններից։ Բարև ձեզ։ Նախ հասկանանք, ինչպես է արտահայտվում նախադաշտանային սինդրոմը, որն է դա։ Նախադաշտանային համախտանիշը նշանների մի հավաքածու է, սիմպտոմներ են, որոնք ի հայտ են գալիս կանանց եւ աղջիկների մոտ դաշտանից առաջ եւ գրեթե անմիջապես անհետանում են դաշտանը սկսվելուց կամ մի քանի օր հետո։ Այսինքն սա մի ցիկլիկ համախտանիշ է, որը բնորոշ է կանանց եւ աղջիկներին դաշտանի հետ կապված։ Բայց ոչ բոլոր դեպքերում է այդպիսի սինդրոմ լինում։ Այն ինչի հետ է պայմանավորված, որ մի կնոջ մոտ այն շատ ակտիվ է գործում, նույնիսկ այդ օրերին անկողնային ռեժիմ է անհրաժեշտ լինում, իսկ մյուսը շատ թեթև ու անգամ չի լզվում, թե ինչպես է այդ շրջանն անցնում։
դա խնդիր է, թե ուղղակի օրգանիզմի յուրահատկություն։ Այո, դուք ճիշտ նշեցիք, ոչ բոլոր կանանց մոտ է լինում, սակայն 5-ից 40% կանայք ունենում են այս համախտանիշը, ինչի է առաջանում նախադաշտանային համախտանիշ։ Իհարկե բազմաթիվ տեսություններ կան, թե ինչի է առաջանում, սակայն վերջնական պատճառը բացահայտված չի։ Ուղղակի ապացուցված են այն ֆակտորները, որոնք կարող են նպաստել, որպեսզի առաջանա նախադաշտանային համախտանիշը։ Հիվանդություններ, որոնք բերում են հորմոնալ խանգարումների, նույնպես կարող են նպաստել, որպեսզի առաջանան նախադաշտանային համախտանիշը։ Հիպովիտամինոզները, հոգնածությունը, այ կանայք կան, որոնք երկարատև աշխատանքի մեջ են գտնում կամ գտնում են ավելի ստրեսային աշխատանքի մեջ, այդ կանանց մոտ ավելի հաճախակի է հանդիպում։ Տարբեր ձևով է արտահայտվում, դուք ճիշտ եք, ես ուզում եմ նշել, մեկի մոտ կարող է ավելի թեթև ձևերով ընթանալ, մյուսի մոտ ավելի խիստ, ավելի ծանր եւ բազմաթիվ նշաններից ելնելով նախադաշտանային համախտանիշը բաժանվել է այսպես 4 ձևի։ Դա նեյրոփսիխիկն է, ցեֆալգիկն է, այտուցայինն է եւ կրիզային է։ Կանայք կան այդ նեյրոփսիխիկ ձևը, որ այդ օրերին ավելի գրգռված են դառնում կամ ընդհակառակը ավելի դեպրեսիվ են դառնում։ Ապացուցված է, որ երիտասարդ կանայք ավելի դեպրեսիայի են հակված, իսկ այն ավելի մեծ տարիքում գտնվող կանայք ավելի ագրեսիվ են։ Հոտերի նկատմամբ զգայուն են դառնում, կարող է ուղղվել սրտխառնոցով, փսխումներով, լացկանությամբ, ավելի գերզգայուն են, սա կապված է փոփոխությունների հետ։ Այտուցային ձևի ժամանակ հիմնականում աղջիկները ասում են, որ քաշի ավելցուկ են ունենում, այո, նկարագրում է մինչև նախադաշտանային 4 կիլոգրամ նույնիսկ քաշի ավելացում, որովայնի առաջային պատի շրջանում լոկալ այտուցները ոտքերին, մատներին, շատ հաճախակի հանդիպող կրծքագեղձերում այտուցների առաջացումը, կոշտությունը, ցավոտությունը, այս ամեն ինչը բնորոշ է այտուցային ձևին։ Մյուս ձևը, որ շատ ավելի հաճախակի է հանդիպում, սա ցեֆալգիկ, այսինքն գլխացավերով ընթացող ձևն է։ Ունենք ուժեղ արտահայտված գլխացավ, կարող է ուղեկցվել ինքը նաև միգրենանման գլխացավեր կամ լարվածության հետ կապված, սակայն չունենք զարկերակային ճնշման բարձրացում։ Եվ այս գլխացավերի հետ միաժամանակ ուղեկցվում է փսխումով, էլի հոտերի նկատմամբ են շատ զգայուն դառնում, փոխվում է։ Եվ կրիզային ձևը բնորոշվում է զարկերակային ճնշման բարձրացումներով։ Կինը նշում է, որ զարկերակային ճնշումը բարձրանում է հենց ցիկլից առաջ։ Իսկ ցավազրկողների ընդունում ինքնուրույն նշանակումներ Չէ, իհարկե ես խորհուրդ չեմ տա, որովհետև այստեղ պետք է ընտրվի ճիշտ դեղորայք, որ ազդի հենց առաջացման պատճառի վրա եւ ուղղակի ընդունել ցավազրկով, որ ցավից հրաժարվեն, ես իհարկե խորհուրդ չեմ տա։ Միանշանակ պետք է այստեղ դիմել բժշկին, պետք է մասնագետը ընտրի, թե ինչ դեղորայք կարելի է ընդունել։ Ես ուղղակի խորհուրդ կտամ կանանց եւ աղջիկներին նախ եւ առաջ, որպեսզի չունենանք նախադաշտանային համախտանիշի առաջացում կամ այն կանայք, որոնք ունեն հակումներ նախադաշտանային համախտանիշի, ամենակարևորը կարգավորեն իրենց աշխատանքի եւ քնի հարաբերակցությունը, այսինքն շատ կարևոր է այստեղ հանգստի ճիշտ պահպանումը, շատ օգտակար է ֆիզիոթերապիան, շատ օգտակար է ջրային պրոցեդուրաները, երկրորդ ֆազայում խորհուրդ չենք տալիս կանայք օգտագործեն գրգռիչ սնունդ, կծու, թթու, սուրճի քանակը պետք է սահմանափակել, պետք է սահմանափակել աղի եւ հեղուկների օգտագործումը, իհարկե նաեւ նշած վնասակար սովորությունները, որոնք սրանք այն միջոցներն են, որոնցով բավականին լավ մենք կարողանում ենք կարգավորել։ Այ կոնկրետ որ նշանների առկայության դեպքում է պետք արդեն լրջորեն մտահոգվել։ Եթե կնոջ մոտ պարբերաբար կան զարկերակային ճնշման բարդացումներ, պարբերաբար ուղեկցվում է ուժեղ ցավերով, առանց դեղորայքի ընդունման չի կարող, պարբերաբար ուղեկցվում են այտուցներով, իհարկե սա բոլորի համար տհաճ երևույթներ եւ կարծում եմ ինչքան շուտ դիմեն բժշկի, այնքան ավելի լավ։ Իմիջիալոց մեր կլինիկայում բոլոր մասնագետների խորհրդատվություններ, առաջնային խորհրդատվություններ իրականացվում է անվճար, այնպես որ զանգահարեք, դիմեք, եկեք հետազոտվեք եւ եղեք առողջ։ Շնորհակալություն, բազմի թողեք ձեր հնարավորությունը, պահպանեք ձեր առողջությունը, նաեւ մեր դեղատոմսերի միջոցով մենք քիչ անց կրկին կմիանանք։ Հետարքիր եւ ցնցող այսպես հայտնագործություն են արել բրիտանացի գիտնականներ։ Ես չէի զարմանա։
այդ ցնցող բացահայտումը մենք դեռ անպայման այդ բացահայտմանը կանդրադառնանք, բայց անգամ երջանիկ կանայք են հակված անծանոթների հետ թեթևեթանքին, դա գիտեի։ Դե էլ է ասելի։ Իսկ ամենավտանգավոր տարիքը համարվում է 35-ը, գիտեի։ Դե էլ ասել էլի բրիտանացի։ Հոգեբանները տղամարդկանց առաջարկում են հետևել հետևյալ նշաններին։ Դե էլ ասեմ։ Եթե կինը փոխում է սանրվածքը, նշանակում է պատրաստում է փոխել կյանքը։ Ախր չեմ հավատում է։ Այո, խոսում են էլի դե բրիտանացի չի, ես հատուկ նշեցի, որ դա բրիտանացի գիտնականներ են ասել, այո։ Պարզվում է, եթե նախկինում ձեզ անտարբերության մեջ մեղադրող կինը սկսել է ուրախանալ, երբ ժամերով գնում եք ընկերական հանդիպման, ապա կրկին ձեր բանը բուրդ է։ Այ քեզ։ Բանը բուրդ է, ո՞րն է օրինակ։ Օրինակին բանը բուրդ չի։ Վտանգավոր է նաև հանգստյան օրերն ընկերուհու մոտ գրադարանում, խանութներում անցկացնելու անհաղթահարելի ու պարբերաբար կրկնվող ցանկությունը։ Այո, դա էլ։ Իսկ եթե կինն աշխատանքից վերադառնում է անառիթ ծաղկեփնջով ու փոխում է օծանելիքը, նշանակում է ժամանակն է անկողնուտակ անծանոթի ներկայություն ստուգել։ Այս ամեն ինչը դուք տղամարդկանց մասին պիտի ասեք, մեր կանայք հավատարիմ, շատ զուսպ լավ կանայք են։ Հավատը բրիտանացի կանանց մասին է խոսքը, մեր կինին երբ ծաղիկներով եկեք տուն, դες բան ես տեսել։ Եթե դեռ չեք անցել նման փորձություններով, ապա օգտակար կլինի ողջել, թե որտեղ կարելի է սեր գտնել մեր օրերում, որպեսզի ապագայում վերը նշված խորհուրդները պետք չգան։ Որտեղ գտնել սեր։ Սեփական անկողնում։ Դիտենք տեսանյութը։ Ժամանակները փոխվել են եւ ժամանակակից աշխարհը սովորեցնում է լավ սովորել, հաջողության հասնել, գումար վաստակել եւ հետո միայն գտնել սեր։ Եթե իհարկե այդ սերը քեզ այդքան կսպասի։ 40 տարի է ավել։ Մենք ամուսնացած ենք, այո, ես խոհարար եմ եղել, ինքը եղել է իմ մոտ պրակտիկանտ։ Ու հավանել ենք այդ կարգից ամուսնացանք, սիրեցինք իրար։ Ու հիմա ունենք ընտանիք, նորնիկներ։ Սա ծանոթության դասական տարբերակն է, որ գործուն է եղել եւ նախկինում, եւ այսօր աշխատանքային սիրավեպ։ Մի ժամանակ շատ հաճախ հենց այսպես էին ծանոթանում, ամուսնանում, ընտանիք կազմում ու երջանիկ լինում։ Հիմա մենք միշտ ավելի լավին հանդիպելու հույսով աչք ենք փակում մեր կողքին աշխատող ոչ պակաս բարետես աղջկա կամ հեռանկարային երիտասարդի վրա, չէ՞ որ հիմա ժամանակներն ուրիշ են, ծանոթանալու եղանակները շատ, սեր գտնելու տեղերն անսահմանափակ, բայց անգամ անսահմանափակ տեղերի դեպքում էլ կան նախապայմաններ, որոնք մոռանալ պետք չէ։ Կանգառում չկանգնել հոնքերը կիտած, հետո ինչ որ երթուղային է ուշանում է, հոնքերը կիտելուց այն հաստատ ավելի շուտ չի գա։ Գնում եք զբոսնելու, մի մոռացեք ձեզ հետ վերցնել նաև ժպիտ, իսկ եթե հավանեք ինչ-որ մեկին, կարող եք նաև ժպտալ մի քիչ լայն, եթե անգամ ժպիտը անպատասխան մնա։ Սրճարանում ձեզ հյուրասիրում են, մի շտապեք մերժելու դուրս գալ, սրճելուց երեխաներ չեն ծնվում, ու եթե սիրահարներ չդառնաք, կարող եք ձեռք բերել լավ ընկեր։ Երեխաները ամենքը դպրոցի տարիներում, դպրոցական տարիներում հանդիպել են դպրոցներում, սիրահարվել եւ ամուսնացել են։ Ոչ մեկին դեմ չենք եղել, չենք խառնվել։ Շատ իրական էինք հանդիպում, այդպես ինչ-որ ընդհանուր միջոցառումների բանին, ես ինքս իմ ամուսնու հետ այդպես եմ հանդիպել, ռեստորանում մի անգամ պարել ենք իրար հետո այդպես։ Ես հանդիպել եմ սիրելի գործով զբաղվելիս, թատրոնում ներկայացումներ բեմադրելու ժամանակ, գտել եմ ապագա եւ ներկա ամուսնուս, միասին ներկայացում էինք խաղում, հետո այնպես ստացվեց, որ հասկացանք, որ պետքա իրար հետ էլ շարունակենք այո ճանապարհը ու շատ ինքնաբուխ ստացվեց։ Հիմա այս ժամանակներում արդեն Facebook-ն է, բայց որ դա այդքան է ես դա տեղ չեմ տալիս։ Ընկերացեք նաև անծանոթների հետ, թեկուզ համացանցով, բայց մի սահմանափակեք ձեր աշխարհը համացանցում։ Հանգստյան օրեր են, օրը մի անցկացրեք բազմոցին նստած, դուրս եկեք փողոց, գնացեք արշավ։ Իդեպ ժամանակակից սիրային պատմությունների առաջին ժամադրավայրը համացանցից հետո այսօր հենց արշավներն են, չէ որ նա ով ճամփի լավ ընկերը կլինի նաև կյանքի լավ ընկեր։ Օրինակները շատ են, ամենառոմանտիկ օրինակներից մեկը նրանք են Տիգրանն ու Սիրանույշը։ Բարձրացա, նպատակը իրագործվեց ու նպատակային էր այդ ամեն ինչը։ Պետք է լիներ ու եղավ։
Տիգրանը ծրագրավորող է, իսկ Սիրանույշն աշխատում է երեխաների հետ զարգացման կենտրոնում։ Տարբեր ընկերներ, ոլորտներ, աշխարհներ, բայց միանման նախասիրություններ ու միևնույն նպատակ անպայման բարձրանալ Արագածի գագաթ։ Եվ շուտով արդեն օգոստոսի 18-ին նշելու են իրենց սիրո 3-ամյակը։ Քանի որ պետք է Արագած գնայինք, բավականին վաղ էինք դուրս գալու, հիշում եմ մթով երևի 5-ներ դուրս հավաքվում ենք արդեն, չգիտեմ, ոնց որ դու էլ ուշացած երեկ է, Հիշում են ամեն ինչ ասես երեկ էր, երեկվա նման այսօր էլ են հիշելի սուզվում, այդ ժամերի ապրածը կրկին վերապրում։ Լավ, բոլորին չէ, բայց շատերին էի ճանաչում, հենց զրուցում էինք ընթացքում մեքենայի մեջ, հետո հասանք արդեն լճի մոտ, Քարի լճի մոտ, ընդեղից արդեն վերևքը սկսվում է։ Ես հիշում եմ, երբ որ առաջարկեցի, ասեցի օգնեմ, մի պահ մեզ տպավորություն էր, որ մտածես, որ երևի տեսել է ինչ-որ, չգիտեմ, ծանոթանա առիթ է ման գալի։ Սկզբից այդ տղաները կողքից մի քիչ ուրիշ ձև էին նայում, չես կարողանում բարձրանաց մի բարձրացի, բայց Տիգրանը ձեռքս բռնեց ու բարձրացրեց մինչև վերև։ Ընդհանուր առմամբ պատասխանատվության զգացողություն կար, որովհետև եթե մարդուն ասում ես արի ես կօգնեմ կբարձրանանք, դու մի հատ ինքդ քեզ պետք է բարձրացնես, հետո որ խոստացել ես, դա պետք է անես։ Շարունակություն գուցե չլիներ, եթե տղան մի քիչ երկմտեր, իսկ աղջիկն էլ մի քիչ ձգձգեր։ Շատերն այդպես հաճախ են արել ու մինչև այսօր դեռ փնտրում են, բայց սա ուրիշ պատմություն է։ Այս պատմության հերոսները ընդառաջ գնացին սրտի ձայնին ու հիմա արդեն երջանիկ են։ Ընթացքում, ասենք, երբ որ մարդու հետ շփվում ես, մոտ եթե չեմ սխալվում 15 կիլոմետր կարող է թվերը մի քիչ սխալ հիշեմ, 15 կիլոմետր ճանապարհ կլինի, էլի։ Ու ժամանակն էլ առավոտից մինչև երեկո ընդհանուր ինչ-որ խոսում եք, շփվում եք, չգիտեմ, մարդուն ինչ-որ ճանաչելու եզրել է լինում։ Այն սկզբից, որ մենք իր հետ խոսելով բարձանում ենք, իմ համար բացահայտում էր, որ կարա հայ տղայի հետ, հայ տղամարդու հետ այդքան հետաքրքիր է շփվելը, որովհետև բավականին թեմաներից հետաքրքիր խոսեցինք։ Հետո արդեն ես անհամբեր սպասում եմ, թե ինքը ինձ երբ է նկար ուղարկելու։ Հետո անհամբեր սպասում եմ, թե ինքը ինձ երբ է գրելու։ 3 օր հետո հանդիպեցինք, չէ՞։ Քաղաքում արդեն։ Այնպես որ ցանկացած խաչմերուկում կարելի է հանդիպել նրան, ով կլինի ձերը, միակը։ Փողոց, հասարակական տրանսպորտ, գրադարան, սրճարան, եղեք համարձակ, ուշադիր զննեք ձեր գործընկերներին, հարևան մուտքում ապրողներին, իսկ գուցե նա այլ մայրցամաքում է, մի անտեսեք համացանցային նամակները։ Նստել թախտին ու սպասել բախտին արտահայտությունն արդեն վաղուց սպառել է իրեն, ավելի արդիական ու գործուն է, բախտ բերելը որն է, բախտը ձեռք են բերում, Սևակյան տողերը։ Իրինայում Կրչյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Դե ինչ հետևեք մեր տեսանյութի խորհուրդներին եւ գտեք ձեր երկրորդ կեսին, մեր երկրում եւ աշխարհում գնալով ավելի ուշ են ամուսնանում։ Բացի այդ ամուսնանում են ավելի քիչ եւ ամուսնալուծվում ավելի շատ, սա իհարկե շատ վատ վիճակագրություն է։ Ամուսնալուծությունների գրեթե 1/3-ը տեղի է ունենում 15 եւ ավելի տարվա համատեղ կյանքից հետո։ Իսկ թե որոնք են ընտանիքի տրոհման մեր երկրին հատուկ գլխավոր պատճառները, կպարզենք մեր այսօրվա հյուրի հետ, ում շտապում եմ ներկայացնել, Աշխատանքի եւ սոցիալական հետազոտությունների ազգային ինստիտուտի տնօրենի տեղակալ Գառնիկ Նալբանդյանն է մեր հյուրը, բարև ձեզ պարոն Նալբանդյան։ Բարև ձեզ։ Հետաքրքիր է մեր երկրում ինչպիսին է վիճակագրությունը, տարեկան միջինը, ինչքան ամուսնալուծություններ են գրանցվում։ Ավելի շատ է, քան առաջ, թե ինչ-որ դինամիկա կա։ Ընդհանրապես ասած, թե ամուսնությունների, թե ամուսնալուծությունների աճի տենդենց է նկատվում վերջին 5-6 տարիներին, սակայն ցավոք պետք է նշեմ, որ ամուսնալուծությունները ավելի արագ են աճում, քան ամուսնությունները եւ 15 թվականի տվյալներով մեր կատարած հետազոտության ամուսնալուծությունները կազմել են ամուսնությունների տվյալ տարվա ամուսնությունների մեջ մոտ 24%-ը։ Այսինքն գրեթե յուրաքանչյուր 5-րդ ընտանիք ամուսնալուծվում է 5-րդ ընտանիք։ Մի փոքր ավելի։ Սա իհարկե շատ վատ է, բայց պարոն Նալբանդյան, ինչ եք կարծում, դա գուցե նրանից է, որ այսօր գրանցվում են եւ գրանցված երևում է, բայց նախկինում էլ եղել է ուղղակի մարդիկ եկեղեցիով կամ այնպես միացել են բաժանվել, այսինքն ոչ թե աճել է քանակ ամուսնալուծությունների, այլ գրանցված կերպով այդ ամենը երևում։ Ընդհանրապես ասած, դա նույնպես աճի պատճառներից մեկն է,
քանի որ երբ որ մենք վերլուծում ենք ամուսնալուծությունները, կային նման դեպքեր, որոնք պետք է ասեմ սակայն անհամեմատ ավելի քիչ դեպքեր էին, քան այլ պատճառներով ամուսնալուծությունները, որովհետև մեր հետազոտության ժամանակ մենք ըստ էության ուսումնասիրեցինք, շատ մանրամասը վեր հանեցինք պատճառ-հետևանքային կապեր ամուսնալուծությունների։ Այ եթե նորը խոսենք դրանից, որոնք են պատճառները, գլխավոր պատճառներ կան։ Կատարված վերլուծությունները ցույց են տվել, որ նախկին տարիների հետ համեմատած ի հայտ է եկել մի նոր երևույթ մեր հասարակությունում, դա արտագնա աշխատանքի պատճառով ամուսնալուծություններն են, որոնք մեր հարցման շրջանում ուսումնասիրված բոլոր մակարդակներում առաջատար տեղերից մեկն էին զբաղեցնում, որը ասենք նախորդ շրջաններում այնքան էլ տարածված չէր։ Այսօր դա բավականին կարևոր բան գնալը կար իհարկե, բայց այդպես համատարած չէր ամուսնալուծությունների։ Շատ դեպքերում կամ այսպիսի մեծ տեսակարարություն ուներ։ Ամուսինը 5 տարի բացակայում է։ Բայց զանգում Skype-ով խոսում են, ամուսնալուծված չէ կարծես թե, բայց չէ որ դա ընտանիք չի արդեն։ Երբ ենք մենք հասկանում, որ դա ամուսնալուծվել է, իսկ երբ ենք ասում դե լավ, ուղղակի մարդ սա 10 տարից դե չի ոչինչ։ Մեր հետազոտությունների մեջ մենք արձանագրել ենք ԿԿԳ-ներում կամ դատարանի միջոցով պաշտոնապես ամուսնալուծվածներ, որոնք իրենց ամուսնալուծության պատճառ ֆիքսել են ամուսինս արտագնա աշխատանքի է, մեր ընտանիքը այլևս չի կարող գոյություն ունենալ եւ դիմել է ամուսնալուծության համար։ Իսկ կան այդպիսի կանայք, այդպիսի ընտանիքներ, որ հետո ստեղելի ընտանիք կազմեն, որովհետև ամուսինները հաստատ դա ընտանիք կազմեն Ռուսաստաններում։ Իսկ մեզ մոտ դա ինչպես է, դինամիկա կա, որ կանայք էլ ամուսին։ Կլինի անկասկած, չեմ կարծում, բայց գրանցված չկա։ Բայց չէ, մենք ուղղակի մեր հետազոտության խնդիր չենք դիտարկել դա։ Մենք ունենք ընդհանուր իրավիճակ, թե ամուսնալուծվածները երկրորդ անգամ որքան են ամուսնանում։ Այստեղ ասեմ, որ ամուսնալուծվածների կրկնակի ամուսնությունները մեզ մոտ կամ այսպես ասենք, ամուսնությունների մեջ կրկնակի ամուսնությունը արդեն կազմում է 5-6%-ի չափով, այսինքն այնքան էլ շատ չի, որպես այդպես։ Ինչու ենք մենք ահազանգում, որ ամուսնալուծությունները շատանում են, այսինքն այն պատճառ այն է, որ երեխաներ չենք ունենում, թե ինչն է խնդիրը։ Ընդհանրապես ասած, ամուսնալուծություն երևույթը ինքը ունի երկակի հիմք, դա մի կողմից սոցիալական իրավիճակն է, մյուս կողմից մարդկանց միջանձնային հարաբերությունները։ Սա բոլորի համար հասկանալի է, բայց կարող եմ այսպիսի տվյալ բերել վիճակագրական, որ նույնիսկ շատ զարգացած հզոր սոցիալական համակարգ ունեցող երկրներում ամուսնալուծությունների թիվը անհամեմատ ավելի բարձր է, քան Հայաստանում։ Օրինակ Բելգիայում այն կազմում է ամուսնացածների 70%-ը մոտ, Շվեդիայում մոտ 40%, Ռուսաստանում 50%։ Այսինքն այդ երկրները ունենալով ուժեղ սոցիալական համակարգ, այնուամենայնիվ այնտեղ սկսում է գործել որոշակի միջանձնային ոչ նորմալ հարաբերություններ, որոնք բերում են ամուսնալուծությունների։ Մեր երկրում մեր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ ամուսնալուծությունների առավել հիմնական պատճառը ոչ թե միջանձնային այսպես հարաբերություններն են, դա նույնպես կա, բայց ավելի շատ պատճառ է հանդիսանում դեռևս սոցիալական կոմպոնենտը։ Արտագնա աշխատանք, նյութական ծանր վիճակ, նյութական ծանր վիճակ, եթե արտագնա աշխատանքը հասկացանք, բայց նյութական ծանր վիճակ, բայց չէ որ ամուսնալուծվելն է թանկաչույք։ Ասենք դա ինչ ասում եմ նյութական ծանր վիճակ, այդ որտեղ չեն կարող ապրենք, ուրեմն պիտի առանձին ապրենք, ավելի հեշտ կլինի։ Չէ, իրար հետ չեն կարող ապրել, որովհետև ընտանիքը կարիք ունի որոշակի սոցիալական խնդիրներ լուծելու եւ այդ սոցիալական խնդիրները միասին ավելի հեշտ է լուծել։ Չէ, երբ որ չես սիրում, մացիկացած չի կարող ապահովել։ Դա ոչ միշտ է, ասեմ միանգամից, որ միասին ավելի հեշտ է, թե առանձին։ Դա շատ ինդիվիդուալ իրավիճակ է, այստեղ միանշանակ չի կարելի։ Երբեմն բաժանությունը ուժ է տալիս երկուսին էլ առանձին կան։ Ավելի սոցիալական ծանր վիճակը բերում է վեճերի ընտանիքում եւ դրա համար է։ Բնական է վեճեր, իսկ ասենք այնպիսի պատճառներ, ինչպես դավաճանությունը, տարբեր ուրեմն անհամատեղելիությունը, բնավորությունների դա քանի տոկոսն է։ Դրանք համեմատաբար ավելի ցածր տոկոս են կազմել մեր հետազոտությունների մեջ, եղել են այդ տիպի դեպքեր, բնական է, ասենք եղել են դեպքեր, երբ
ընտանիքը ցանկացել է միայնակ ապրել, որ այդ հնարավորությունը չի ունեցել, իսկ ծնողների հետ համատեղ կյանքը բերել է որոշակի վեճերի, խնդիրների, սրանք նույնպես ըստ էության իրանց հիմքում որոշակի սոցիալական արմատներ ունեն, իհարկե ոչ միայն սոցիալական, այլ նաև միջանձնային էս պահում։ Ըստ վիճակագրության տարիքային որ խմբի դեպքում է ավելի շատ տարածված, այսինքն ավելի շատ տարիներ ապրած ամուսիններն են բաժանվում, թե նորապսակները եւ կան վիճակագրությունը երկու այսպիսի երևացող մաքսիմումներ է բացահայտել, դա նախ եւ առաջ 50 եւ հետո տարիքում ամուսնալուծվածներն են եւ 25-ից 35 տարեկան ամուսնալուծվածները։ Առաջի դեպքում 50 եւ ավելի մեջ բավականին մեծ տեսակարգ են կազմել մի կողմից արտագնա աշխատանքը, մյուս կողմից որոշակի առողջական պատճառներ։ Այսինքն այստեղ սա այն պահն է եղել, որ հավանաբար ընտանիքը, ես ենթադրում եմ զուտ, հավանաբար ընտանիքը ունենալով առողջական խնդիրներ չի կարողացել երեխա ունենալ եւ ժամանակի ընթացքում ձգելով դրանից հետո այլևս չի կարողացել ձգել եւ ամուսնալուծվել են այդ ընտանիքները։ Ասեմ, որ առողջական պատճառներով անպտղաբերության հետ կապված ուրեմն կան որոշակի տոկոս, մոտ 3-ից 4% ուրեմն տեսակարգ կշռ է կազմում ամուսնալուծություններում հենց այդ պատճառը։ Եվ սրանց մեծ մասը հենց ընկնում է այդ 50 եւ ավելի տարիքի խմբում։ Հետաքրքիր է, հետազոտություն անցկացվել է կրթական ցենզի վերաբերյալ կապ ունի, որքանով է։ Այո, դա նույնպես մեզ հետազոտության արդյունքներում շատ զարմացրեց, բայց դա այդպես է, ուրեմն մեր ամուսնալուծվողների մոտ 60%-ը չունեն մասնագիտական կրթություն։ Այսինքն առանց մասնագիտական կրթության անձիկ ամուսնանում են հեշտությամբ։ Ես կարծում եի հակառակն է, անկեղծ ասած։ Ամուսնանում են ամբողջ աշխարհում հակառակն է, հետաքրքիր է։ Եվ հեշտությամբ հետագայում ամուսնալուծվում եւ նաեւ ասենք մասնագիտական կրթության բացակայությունը 60% կողմերից որևէ մեկը եւ մոտավորապես մի 40%-ը երկու կողմերից չեն ունեցել մասնագիտական որպեսզի պատճառները, այ դուք ինչ որ դա հետարքի մի տվյալ ասացիք, որովհետև ամբողջ աշխարհում մենք էլ շատ հաճախ ասում ենք, կարդում ենք նորություններում, ավելի երկար են ապրում, ավելի ամուր ընտանիքներ են, այն ընտանիքները, որ կրթություն չունեն, որ ասենք գյուղի բնակիչներ են եւ այլն եւ այլն։ Մեզ մոտ պարզվում է հակառակն է, ով որ կրթություն ունի, ավելի երկար է, ասենք, ավելի ամուր է ընտանիքը, դուք ստատիստիկա է, այդպես կոպիտ չի կարելի ասել։ Ով որ չունի ընտանիք քանդվում, այսինքն աշխարհին հակառակ մի պատկեր։ Ինչ որ ուսումնասիրություններ հոգեբանների, սոցիոլոգների, որովհետև ինստիտուտներ կան, որ աշխատեն այդ ուղղությամբ։ Ազնուրեն ասած, ես հիմա դժվարանում եմ ասել, մենք անց ենք կացրել ամուսնալուծությունների վերաբերյալ հետազոտությունը աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության պատվերով, որը հանդիսանում է ժողովրդագրության ամենապետական ծրագրի բաղադրիչ, բայց ես որպես հետազոտող շատ քիչ տվյալներ եմ տեսել, կարելի ասել լուրջ խորքային հետազոտություններ այս թեմայով։ Սա իրոք մի քիչ ուսումնասիրված թեմա է։ Ցավոք արձանագրեմ, որ ոչ մի թեմայով մենք լուրջ ուսումնասիրություններ կարող է ինչ-որ թեմաներով ունենք, բայց շատ կարևոր թեմաներով չունենք լուրջ ուսումնասիրություններ խորքային։ Դրա համար հասարակությունը ժամանակ առ ժամանակ գժվում է, պայթում է, անցանկալի ինչ-որ բաներ են լինում, ու մենք չգիտենք պատճառները։ Մի քիչ չհամաձայնվեմ, ավելի շատ կասեի իրազեկված չեն հասարակությունը այդ կատարված հետազոտություններից, այսօր էս հարմար առիթ էր խոսելու սրա մասին, բայց կան շատ ուրիշ ավելի խորքային հետազոտություններ, որոնք նույնպես ոչ պակաս հետաքրքիր են։ Վերադառնանք թեմային, շատ դեպքերում մենք կարդում ենք նորություններ, որ ասենք ամուսնության գլխավոր ստուգողական տարիները դա առաջին 3 տարին է կամ առաջին 1 տարին է։ Կա էլի հետազոտություն, թե նորապսակների մոտ։ Այդ հարցը նույնպես եղել է ուսումնասիրության շրջանակներում, մեզ մոտ ուրեմն առավել մեծ տեսակարգ են կազմել մինչև 5 տարի ամուսնալուծած համատեղ կյանքով ապրածները եւ ինչքան է զարմանալի 15 տարուց հետո 15 եւ ավելի տարիներ համատեղ կյանքով ապրածները։ Նորից ասեմ, այս 15 եւ ավելի համատեղ կյանքի այդ խմբի մեջ եղել են
հիմնականում առողջական խնդիրների պատճառով ամուսնալուծվածներ, այսինքն նորից են միտքը, որ ես ասեցի։ Այս ամենը անցած տարվա տվյալներ են, թե հենց այս տարվա։ Սրանք 15 թվականին կատարված հետազոտություն է, մենք ասենք որպես մաս կազմող, հա, պետական համակարգում սոցիալական հետազոտություններ իրականացնող պարբերաբար կատարում ենք հետազոտություններ, առաջի անգամ սա արեցինք անցած տարի եւ ենթադրում եմ, որ կարող է 2-3 տարի հետո նորից կրկնվի, որը թույլ կտա նաեւ այս ժամանակ ընթացքի դինամիկան հասկանալ եւ դրա հիման վրա դինամիկան բարձ որոշումներ։ Շատ բարի, շնորհակալություն, հիշեցնենք մեր հյուրն է աշխատանքի եւ սոցիալական հետազոտությունների ազգային ինստիտուտի տնօրենի տեղակալ Գառնիկ Նալբանդյանը։ Շնորհակալ ենք ձեզ զրույցի համար։ Խոսեցինք շատ կարևոր թեմայի մասին, ամուսնալուծությունների մասին, ազգային եւ անձնական մակարդակի վրա շատ ցավալի մի փաստ, բայց ընդհանուր, երբ որ նայում ես աշխարհին, թե ինչպես է զարգանում եւ բազմանում բնակչությունը, միգուցե եւ բնական ընթացք։ Լավաստ։ Հիշենք մեր գործընկերներին։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ ձեզ սպասվում են հաճելի անակնկալներ զանազան ակցիաների տեսքով։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4D սոնոգրաֆիա, սրտի էխոկարդիոգրամա, վահանաձև գեղձի եւ ճիճվակրության հետազոտություն, այդ ամենը զեղչված գներով։ Դելտա Կլինիկը կօգնի ձեզ պահպանել ու վերականգնել առողջությունը։ Ընդհանրապես պետք է զանգահարել 500-560 եւ ստանալ որակյալ բուժում։ Մեր հաղորդման հովանավորն է Արցախի Արմենիա հյուրանոցը, Ստեփանագերտի կենտրոնական վերածննդի հրապարակում գտնվող հյուրանոցն իր այցելուներին տրամադրում է հարմարավետ սենյակներ, համեղ ուտեստներ ու բարձրակարգ սպասարկում։ Ավելացրեք ձեր կյանքի անմոռանալի ակնթարթներն Արցախում, Արմենիա հյուրանոց, ամրագրման համար կարող եք զանգահարել 047 94 94 00։ Մեր հաղորդման հովանավորն է Good Time ընտանեկան ժամանցի կենտրոնը, որտեղ ձեզ սպասում են անսպար զվարճանքներ, ջրային նավակներ, թռիչքային գոտի, սահադարտ, զվարճալի շոու ծրագրեր, ակրոբատների, աճպարարների, շնիկների մասնակցությամբ։ Իդեպ սահմանափակ կարողությունների տեր մարդկանց համար գործում են հատուկ ատրակցիոններ։ Այստեղ կարող եք նշել ձեր կյանքի հիշարժան առիթները մինչև 300 հոգու համար նախատեսված հարմարավետ սրահում։ Good Time ընտանեկան ժամանցի լավագույն վայրը Երևանում։ Հասցեն Հալաբյան 34 կոտորակ 3, իսկ հեռախոսահամարն է 096 35 0101, համեցեք։ Իսկ եթե շարունակում է օրվա դեղատոմսի ժողովրդական խորհուրդները։ Գնացինք։ Մենք շարունակում ենք խոսել միմիային օգտակարի մասին եւ այս անգամ մեր ուշադրության կենտրոնում օմեգան է մանրամասները։ Մարիամ Վահանյանի հետ, բարև ձեզ Տիկին Վահանյան։ Բարև ձեզ։ Այն, որ օմեգան անհրաժեշտ է մեր օրգանիզմին, գիտենք թերևս յուրաքանչյուրս, բայց ինչ աղբյուրներ ու ուղիներ կան օրգանիզմը համալրելու համար։ Օմեգա ճարպաթթուն չափից ավելի օգտակար է յուրաքանչյուր մարդու, դա առաջվա մեր ձկան էր, որ բոլորին երեխա հասակից բոլորին տալիս էին, որ այդքան մենք չէինք սիրում, բայց հիմա ավելի հեշտացրել են, ավելի հարմար դարձրել եւ մենք հաճույքով շատ հարմար օգտագործում ենք, որպեսզի մեր ընդհանուր օրգան համակարգերը նորմալ աշխատեն, ինչու, որովհետեւ եթե այս օմեգա թթուն գնում է մեր օրգանիզմ, ապա նպաստում է, որ աղեստամոքսային տրակտը նորմալ աշխատի, սիրտանոթային համակարգը նորմալ աշխատի, ներվային համակարգի, բարերարազում, դիմադրողականության վրա, կարելի ասել ամբողջ օրգան համակարգերի վրա դա նորմալ ազդում է եւ դրա համար է, որ ամբողջ արտասահմանյան երկրներում իրենց ծերերին անպայման պետությունը ինքն է հենց առանց անվճար տալիս, որպեսզի օգտագործեն կյանքի տևողությունը երկարացնելու համար։ Օմեգան գտնվում է ձկների մեջ, ընդ որում յուղոձկների մեջ, դա սաղմոնն է, դա ստերլեցն է, ընդ որում ինչու է իրենց մեջ օմեգա առաջանում, որովհետև եթե ձուկը օվկիանոսային է, ապա նա սնվում է բնական ճանապարհով, ջրիմուռներով, իսկ այդ ջրիմուռները հենց իրենց մեջ պարունակում են օմեգա։ Այն նրա մեջ վիտամին E է պարունակում, որ յուրաքանչյուր տղամարդու անհրաժեշտ է, չեմ ասում էլ կանանց նույնպես, վիտամին E-ն հենց միզասեռական օրգանների նորմալ աշխատանքի գրավականն է, որ պետք է, որ տղամարդը եթե մեծանում է, ապա անխուսափելի է դառնում այնտեղ պրոստատիտ ադենոման, իսկ այս օմեգա թթուն ինքը նպաստում
նպաստում է, որ նման հիվանդությունները չառաջանան։ Նպաստում է նաև, որ կանանց մոտ լինի նաև պտղաբերություն, երիտասարդություն։ Կարելի ասել, սա այն ճարպաթթուն է, որ անհրաժեշտ է բոլորիս։ Իհարկե, կա սաղմոնի կարելի է գնել եւ խմել հատիկները։ Իսկ կա չափաբաժին, պրոցեդուրայի մեկ կուրս։ Իհարկե, յուրաքանչյուր անգամ մենք պետք է յուրաքանչյուր խնդիր, եթե ունենում ենք մեր օրգանիզմում, պետք է դիմել բժշկի, որտեղ առանց բժշկի խորհրդատվության ոչինչ ընդունել չի կարելի։ Անգամ եթե միրգը օգտագործում ենք չափից ավելի շատ, դա նույնպես նպաստում է որևիցե օրգան համակարգի ոչ ճիշտ գործունեությանը։ Եվ պետք է օգտագործել իհարկե, որպեսզի մեր առողջությունը երկարացնելու համար Սա գրեթե բոլորիս է անհրաժեշտ, չկա տարիք մեծ եւ փոքր, պետք է ուղղակի խորհրդակցել բժշկի հետ, որպեսզի մեր տարիները կյանքի տևողությունը երկարացնենք, որպեսզի մեր կյանքի տևողությունը իհարկե որակով դարձնենք։ Եվ եթե ոչ հաբերի տեսքով, ապա գոնե սննդի տեսքով ապահովենք։ Եթե հաբերի տեսքով, ապա անպայման պետք է օգտագործել օրը մեկ անգամ եւ չափաբաժինը չշարաշահել, իսկ եթե սննդի տեսքով իհարկե չարաշահում չի լինում։ Ինչքան սննդի մեջ օգտագործում ենք, չի կարող խնդիրներ առաջանալ հետագայում։ Շնորհակալություն, չմոռանանք, որ մեր ընդունած ուղիղ համեմատական է մեր ունեցած առողջությանը։ Շարունակեք հետևել մեր դեղատոմսերի յուրաքանչյուր աշխատանքային առավոտ, անպայման կմիանանք դեռ։ Հայաստանում ըստ վիճակագրական տվյալների հաշվառված է 320,000 ընտանիք, որից 105,000, այսինքն յուրաքանչյուր երրորդ ընտանիք գտնվում է կարիքի մեջ։ Մեկ այլ հետազոտության համաձայն ընտանեկան կոնֆլիկտների հիմքում մեծամասամբ սոցիալական, հետո արդեն այլ խնդիրներն են ընկած։ Իսկ դրանք հարթելու համար նախ պետք է խոսել այդ մասին, որքանով է մեր հասարակությունը սիրում կամ կարողանում քննարկել սեփական խնդիրները, ինչպես են ծնվում ու լուծվում ընտանեկան կոնֆլիկտները։ Այս ամենի մասին այսօր զրուցելու ենք մեր հյուրի հոգեբան Նաիրա Վանյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ, կարծես թե շարունակություն ունի մեր նախորդ հյուրի։ Պարզվեց, որ գիտեք, զուտ սոց հարցումների շնորհիվ պարզվեց, որ մենք միջանձնային կոնֆլիկտներ ավելի քիչ ունենք, ավելի շատը բանն է, սոցիալական, այսինքն սոցիալական խնդիրներն են, հա։ Միջանձնայինը կարելի է խոսելով այսպես որոշել։ Գիտես ինչ, դուրս չի գալիս բանը, մի արաբան եւ այլ հականերես գնաց։ Իսկ եթե տունը փող չկա, եթե մարդ միշտ նյարդային է, եթե արտագնա աշխատանքի է գնացի ամուսինը եւ այդ կինը արդեն չգիտեմ պատերին ա բարձրանում ջղայնությունից, այդ դա ինչպես լուծել։ Հոգեբանը դա կարող է լուծել։ Ցանկացած խնդիր բնականաբար ունի իր լուծումը եւ դուք հետաքրքիր բան ասեցիք սոցիալական երբ որ մարդը ֆինանսներ չունի բնականաբար նյարդայնացած է կարելի է սկսել երբ որ նյարդայնացած է այո բնականաբար ֆինանսներ չի ունենա հա երբ որ հանգիստ է մարդը գտնում է ելքեր բայց երբ որ նյարդայնացած է բնականաբար բոլոր դռները կարծես փակվում են իհարկե սոցիալականը շատ մեծ դեր ունի դուք իրավացի եք բայց այնուամենայնիվ միջանձնային հարաբերություններում կարծես թե շատ առաջնային տեղ դնելը դա այդքան էլ այդպես չէ, որտեղ միջանձնային հարաբերություններ միայն դա չի, որ կարող է նպաստել կոնֆլիկտի զարգացմանը եւ բերել ամենավատ արդյունքների, հա, հանգուցալուծումների, այսինքն ամուսնալուծության։ Այնուամենայնիվ կան տարբերակներ, որ կարելի է լուծել, կարելի է գտնել։ Կարող եք ձեր փորձառությունից որևէ տարբերակ պատմել, իհարկե անուններ չնշելով, այ մարդիկ սարսափելի սոցիալական վիճակում էին արդեն բաժանվում էին, բայց եկան ձեզ մոտ խոսեցին, դուք իրենց ինչ-որ մի հատ կախարդական փայտիկ տվեցիք, ասեք, ահո, ու զանգ ասին, վայ, ցավը տանը, մերարի չբաժանվենք եւս մի քանի տարի։ Բնականաբար ինչ-որ դեպքեր չեմ խոսի դրա մասին, բայց կարող եմ ընդհանուր ասել։ Ընտանիքը ինքնին շատ բարդ համակարգ է եւ կարծես թե թվում է, որ երբ որ ամուսնացան, բոլոր հարցերը լուծվեց։ Դժվար բան է ամուսնանալը, գտնել զույգ, ստեղծել, կառուցել ընտանիք, ձևավորել, բայց կարծում եմ շատ ավելի բարդ է հետոն պահելը, հա ինչպես պահել դա ցավոք սրտի մենք չունենք նման դպրոցներ, կրթություն, դա թեկուս եւ գա ընտանիքից ծնողներից, հա ինչպես հանդուրժել, ինչպես մեկը մյուսին լսել,
գրականություն, թարգմանված գրականություն։ Ինչու՞ չէ, դա կարող են անել նաև ծնողներ իրենց երեխաներից ամենափոքր տարիքից ծնված օրվանից, հա, որովհետև ընտանիք պահելը, ամուսիններով իրար լսելը, երեխաների հետ ընդհանուր լեզու գտնելը, այդ ամրոց ամուր պահելը դա հեշտ բան չի։ Բայց ծնողի խորհուրդը միշտ չէ լավ է, որովհետև ծնողը ինքը դեռ լպարս չի, լավ է ապրել երջանիկ է, թե ոչ, ուսում աղջկան կամ տղուն խորհուրդներ տալ։ Որովհետև խորհուրդ է տալիս ինքն իրեն, ոչ թե աղջկան։ Հա, երբ որ ինքը ունի խնդիրներ, ծնողն էլ է իր տեսակով մարդ եւ բնականաբար ինքը ունի իր խնդիրները, բայց ցավոք սրտի այդ տարանջատումը մայր պաշտոնը, օրինակ, հա, եւ կին պաշտոնը եւ մարդ պաշտոն դրանք խառնվում են, ինչպես նաեւ հայրը։ Երբ որ մայրս, այսինքն վերաբերվում ես երեխային որպես մայր, խորհուրդներ ես տալիս որպես ծնող, ինչպես անի, բայց դրա հետ մեկտեղ խառնվում է քո խնդիրները, ինչպես ասեցիք, ինքն էլ իր խնդիրներն ունի, միգուցե մանկությունից, միգուցե ֆինանսական, ամուսնու, կարծես թե այդ ամեն ինչ բարդվում է երեխայի վրա, որն էլ բերում է կոնֆլիկտի։ Երբ մարդ ինչ-որ հիվանդություն է ունենում, հարց ենք տալի ժառանգական է այդ ամենը, ոչ ծնված օրվանից, թե ոչ, հետաքրքիր է մարդն ինքնին իր բնույթով ծնվում է կոնֆլիկտային, թե ոչ, թե կարող է ընտանիքի քում լինել այդպիսին եւ խաղաղ հակառակը։ Ես մի քիչ համաձայն չեմ, որտեղ գենետիկայով հենց տենց կոնֆլիկտային գեներ հայտնաբերված չեն, բայց իհարկե կան խառնվածքների տարբերություն, հա, մի քիչ սպիլ չի, բռնկվող մարդ, մի քիչ հանդարտ մարդ, բայց մեծ շատ մեծ հետք է թողնում, շատ մեծ դրոշ է թողնում բնականաբար ծնողների իրար միջև հարաբերությունները, ծնողների իրանց ծնողների հետ եղած հարաբերությունները։ Այսինքն օրինակը։ Այո, եւ դա բոլորը երեխան ոչ թե գիտակցաբար, անգիտակցաբար վերցնում է եւ ապրում է այդպես, որովհետեւ եթե կինը մայրը, ով իր կյանքում երջանիկ կին չի, հա, թեկուզ այն օրինակը, որ դուք ասում եք ամուսին արտագնա աշխատանքում է, այստեղ չի, չունի որևէ ֆինանսական խնդիր, բնականաբար ինքը իր երեխային եւ ինքը չլինելով որպես երջանիկ մարդ, երջանիկ կին, դժվար թե կարողանա աղջկան ճիշտ օրինակ խորհուրդ տալ։ Բնականաբար բառերով ինքը պիտի ասի, բայց երեխան անգիտակցաբար պիտի ապրի այն կյանքով, որը տեսել է, որով ապրում է իր մայրը։ Հետաքրքիր է ինչպիսին է մեր ընտանիքի մոդելը, երբ նայում ենք ֆիլմեր եվրոպական, այնտեղ բոլորը ինչ որ երեխայի խնդիրը նստում են, քննարկում են, վերլուծում են միասին, մեզ մոտ կա այդ խոսելը, միասին քննարկելը։ Շատ կարևոր հարց եք բարձրացնում, որովհետև մենք չունենք ցավոք սրտի այդ կուլտուրան խոսելու։ Կարծես թե մեր ազգը այմ աշխատանքային փորձից կարող եմ կիսվել, մեր ազգը վախ ունի խոսել որևէ ինչ-որ խնդրի մասին։ Ես պիտի ասեմ, որ կոնֆլիկտը ինքնին պետք չէ դիտարկել որպես բացասական միայն, որտեղ ինքն ունի նաև դրական կողմեր։ Առանց կոնֆլիկտի, առանց տարաձայնությունների, առանց վիճաբանությունների որևէ քայլ առաջ չես կարող անել, որովհետև նման առողջ կոնֆլիկտների դեպքում կարող ես որոշակի հարցեր լուծել, թեկուզ եւ լսել դիմացինը ինչ պահանջ ունի, ինչ ակնկալիք ունի քեզանից, որովհետեւ ընտանիքներ, որ ասում են օրինակ, շատ խաղաղ են, երբևէ չեն կռվում, երբևէ չեն խոսում, դա ավելի վտանգավոր են, քան այն ընտանիքները, այո, պիտի անպայման հրաբուխ լինի։ Ընդհանրապես այո, երբ որ կինը ասենք չի խոսում, դա շատ վտանգավոր է։ Շատ ավելի լավ է, ինչ է, ոչինչ։ Այսինքն խոսել, շատ ճիշտ եք ասում, այլ սովորեցնել երեխային խոսել, ինչն է քեզ անհանգստացնում, ինչից ես դու նյարդային, ինչից ես դու հուզված, հա, խոսի ինքը իր մասին։ Զորաբար կոնֆլիկտները շատ ավելի թեժանում են, հա, եթե կարելի է այդպես ասել, այն դեպքում, երբ որ երկու կողմերն էլ ավելի շատ փորձում են քննադատել դիմացինին։ Կոնֆլիկտները ավելի մի քիչ առողջ եւ հանգիստ բնույթ կարող են կրել, եթե դրա անունը կարող ենք նաեւ դնել ոչ թե կոնֆլիկտ, այլ տարաձայնություն, վիճաբանություն, երբ որ կողմերից յուրաքանչյուրը խոսում է իր մասին։ Այ դու այսպես արեցիր, ես մի քիչ վատ զգացի, քան երբ որ սկսում են այսպես մի արա, այսպես մի արա, այսպես փոխում ես դիմացին։ Եվ խոսքը գնում է հասուն տղամարդու մասին, կինը փորձում է սովորեցնել հասուն տղամարդուն կամ հակառակը տղամարդը փորձում է սովորեցնել հասուն կնոջ։ Այդտեղ արդեն սկսում է պաշտպանվածությունը, հա, պաշտպանվել, բնականաբար մյուս կողմը պիտի պաշտպանվի եւ կռիվը արդեն վեճը պիտի շարունակվի, կարծես։ Ճիշտ է, որ մեր հայ կանայք շատ ավելի հանդուրժող են եւ միշտ գրեթե ընտանիքում զիջողը նրանք են, այսինքն մեզնից է կախված ընտանիքը կգնա առաջ թե հետո։ Կա նման մոտեցում, կարծում եմ, բայց այսօր կարծես թե դա մի քիչ ավելի քողարկված վիճակում է գտնվում, ավելի թաքնված, որովհետև հանդուրժելը ինքը շատ լավ բան է, եւ մեր տատիկներից, մեր ծնողներից ստացած այ կնոջ հնազանդությունը, կնոջ հանդուրժողականությունը դա շատ կարծում եմ, չգիտեմ, վեհ իմաստուն, շատ լավ զգացողություն է, բայց ինչպես
ինչպես դա կիրառել։ Կարծես թե այսօրվա երիտասարդները, աղջիկները անհարմար են զգում հանդուրժելուց, դա վատ բան է, ինչու պիտի ես վնաս քեզ չես անում միանշանակ, որովհետև այստեղ գալիս է արդեն ընտանիքում զույգերի միջև լիդերության ձգտումը, հա, ով պիտի լինի ղեկավար։ Միանշանակ դա պատմությունից եկած եւ դա կարծում եմ ճիշտ մոտեցում է, որ ընտանիքում երկու ղեկավար չեն կարող լինել, ինչպես պետությունում, ինչպես ձեռնարկություններում երկու տնօրեն չեն լինում։ Բնականաբար պիտի լինի մեկը։ Շատ կարևոր է այդ հանդուրժողականությունը, իմաստությունը լինի կնոջ կողմից այնքան զգուշ ու նուրբ, որ կողքի ամուսինը զգա։ Ղեկավարը չզգա, որ ինքը իրական ղեկավար չի։ Միգուցե այդպես, որպեսզի թագավորին դարձնի թագավոր եւ ինքն էլ ունենա իր թագուհու դերը։ Դառնա թագուհի։ Իր թագավորի կողմը։ Չգիտեմ, իրականում իսկապես բարդ է, որովհետև հիմա մարդը փոխվել է։ Հա, այդ բոլորը տեր եմ, հնազանդ եմ, բան եւ այլն, դա արխայիկա է արդեն, որովհետեւ կին աշխատում է եւ ոչ պակաս տղամարդուց, տղամարդը երբեմն չի աշխատում, դերերը փոխվել են, խառնվել է իրար եւ որտեղ են ոսկե միջինը, որ ասում եք լիդեր պետք է լինի, բայց դե առաջվա լիդերը ուրիշ էր, առաջվա լիդերը մը թարս նայում էր, կնիկ արդեն վերջ, նստում էր ու վերջ, դրան կապած եւ սպասում էր թե երբ պիտի ճաշը փոխի, հա ընդունելի մոդել չի դա այսօր, ընդունելի չի մոդել կնոջը նվաստացնում եւ այլն։ Մանավանդ այս պայմաններում որ դարան մեծ հարց ով ավելի շատ փող աշխատում, եթե փողի մասին է խոսքը։ Որն է այսօրվա մոդելը։ Ճիշտ բան եք ասում, լիդերներն էլ պետք է, ինչպես եւ կինը պետք է ընդունի այդ հնազանդությունը շատ խելամտորեն, իմաստորեն ու շատ վեհ զգացողությամբ։ Եվ իր, այսպես ասած, անժանապատվությունը չոտնահարելով։ Բոլորովին, որովհետեւ դա շատ մեծ դեր է, թող որևէ տղամարդ չնեղանա այդ ամենից, բայց ընտանիքը ինչ որտեղ ավելի շատ հիմնվում է կնոջ վրա, որովհետեւ կինն է, որ կարող է բոլոր ոնց որ ասում են ծակուցուկերը փակել, բոլոր ամեն ինչը նկատել, նրբությունները, երանգները, բոլորին ամեն ինչ տալ եւ նույնպես կարող է քանդել։ Այլ լիդերի կերպարն էլ, ինչպես դուք եք ասում, տղամարդու պետք է լինի իրական լիդերի կերպար, ոչ թե ստորացնելու, քննադատելու, ցույց տալու, ուսուցանելու, ինչու՞ չէ դա էլ պիտի լինի։ Տեր լինելը միայն կարգադրելը չէ եւ հնազանդեցնելը չէ եւ ստորացնելը չէ, տեր լինելը բոլոր իր առումներով շատ նույնպես շատ զորեղ մի զգացողություն է։ Նաեւ այդ դերերի փոփոխությունը, որը որ ճիշտ եք ասում, այսօր իրականում առօրյայում շատ նկատում է, դերերն էլ են խառնվել, որովհետեւ դեռ ի վերուստ անցյալից վերցնելով, հա, թեկուս եւ քարե դարից վերցնելով, տղամարդը ինքնին դաբույթիկ էր, դեռ հայթայթող էր, այո, ինքն էր գնում որսի, ինքը դրսինն էր, կինը օջախը պահողն էր, այսինքն սրանք կարևոր բաներ էր, ինչու՞ չէ, սա չի հերքում, չի խոսում նրա մասին, որ կինը պետք չէ որ աշխատի, պետք է աշխատի, բայց այդ տարբերությունը, երբ որ արդեն կինը շատ աշխատում է, մի քիչ դառնում է ավելի շատ տղամարդ, քան տղամարդը, բնականաբար տղամարդը պիտի իրան զգա ավելի ցածր, եւ այդ զգացողությունից ինչու՞ չէ կարող են լինել կոնֆլիկտներ։ Մի գաղտնիք բացեմ։ Ասեք։ Իսկ բացարձակ ցածր չեմ ուզում այդպես բաներից, ուրեմն ես տղամարդ չեմ։ Ինչու ձեր կինը շատ է աշխատում։ Հա, երբեմն այո։ Գիտեք, դա ձեր ներսի ուրեմն պայմանավորվածությունն է, որը բերում է դրան։ Միգուցե եւ այդպես կարող են լինել բացառություններ, բայց ի սկզբանե տղամարդը ինքը ավելի շատ բերող է, դրսից բերող է, կինը տան օջախ պահողն է։ Փաստորեն ամեն ճիշտ ասում, ես ամենտեղ բացառություն եմ։ Հնարավոր է, դուք պիտի դրանով ուրախանաք ավելի շատ։ Անցնենք առաջ, հետաքրքիր է մեր հայ ընտանիքները միշտ առանձնանում են այլ ազգերի ընտանիքներից։ Մեզ մոտ կոնֆլիկտներ նաև ծագում են ծնողների այս շնորհիվ կամ պատճառով, ասեմ, որն է ավելի շատ հանդիպող, կրկին հարց կեսուր, թե հիմա արդեն մայր որդի։ Երևի երկուսն էլ շատ հանդիպում են, հիմա նաև աղջիկների ծնողներն էլ ինչու՞ չէ, այստեղ էլ կա մի շատ կարևոր հարց, որ ծնողը երեխային դաստիարակելով, մեծացնելով ոչ միայն անում է դա երեխայի համար, նաև իրեն համար էլ, որտեղ երեխան կարծես թե ասում են մի հյուր է, որ գալիս է քո ընտանիք, դու պիտի տաս ամեն ինչ իրեն եւ ինքը կարող է գնալ, որպեսզի ստեղծի իր նոր ընտանիքը, բնականաբար խոսքը չի գնում նրա մասին, որ պիտի կապը կտրվի, իհարկե դա մի անկախտելի կապ է, որ ոչ միտեղ գրված չէ, բնական է դա, բայց պետք է երեխային դարձնես այնքան կայուն, այնքան ինքնուրույն եւ դա է երջանկությունը երեխայի, որպեսզի ինքը կարողանա ինքնուրույն ամուր երկու ոտքերով քայլի իր ճանապարհով։ Բայց մեր ընտանիքի մոդելը այդպես չի, մենք պատկերացնում ենք մեզ որպես հիմնական շինություն, իսկ երեխան կողքից խորդանոցն է, գարաժն է,
պուրակը։ Եվ դրա համար այդ երեխան ունենում է խնդիրներ իր նոր ստեղծված ընտանիքում, որովհետև այստեղ շատ կարևոր մի պահ կա, դուք ճիշտ եք ասում, ծնողը ինքը միայն ծնող չի, երբ որ ծնողը ինքը վերցնում է միայն ծնողի պաշտոնը, այսինքն ինքը որպես կին, որպես տղամարդ, որպես քույր, ընկերուհի, վերանում են այդ բոլոր, որպես ինչու՞ չէ սոցիալական օղակ, հա, որ կարող է աշխատել եւ ինչ-որ մի բան իրենից ներկայացնել, ինքնարեալիզացվել, ամբողջը դրվում է երեխայի վրա, հա, եւ բնականաբար պիտի պահեմ այդ երեխային, որտեղ որ բաց թողնեմ, մնացածը դատարկ է, բայց երբ որ ունենամ մյուս օղակներն էլ բավարար քանակով չափով, ես կարող եմ կարճել նրանցից եւ հաճույք ստանալ կյանքից այդպես, իսկ այլ տարբերակում ես բաց չեմ թողնելու երեխային, ինքը պիտի լինի միակ փրկությունը։ Եվ շատ դեպքերում մեր երազանքները իրականացնում ենք, չգիտես ինչու երեխանի միջոցով, իսկ երեխան դա չի ցանկանում։ Եվ թերագնահատելով երեխային, ինքը չի կարող, մինչև ես չանեմ, ինքը չի հասկանում։ Ինքը ոչ մի բան չգիտի, անգամ եթե այդ երեխան ունի արդեն թոռնիկներ, ունի երեխա, չէ, մեկը չի հասկանում։ Բնականաբար ծնողի ապրած կյանքի տարիները, փորձը բնականաբար դրանք անհամեմատելի են, բայց կարելի է մի փոքր վստահել։ Մի փոքր։ Շատ բարի այս դրական նոտայի վստահության առհասարակ փորձեք լինել ավելի հանդուրժող, փորձեք խոսել, զրուցել ընտանիքի ներսում, որովհետև թեկուզ առողջ կոնֆլիկտը բերում է միայն հանգում է միայն լավ։ Այո, առհասարակ սերը շատ լավ բան է, բայց կարևոր նաև հարգանքը, նույնիսկ երեխաների նկատմամբ։ Մենք մեր երեխաներին սիրում ենք, բայց չենք հարգում։ Շատ հաճախ սիրում ենք մեր կնոջը կամ ամուսնուն, բայց էլի չենք հարգում։ Խոսեք իրար հետ եւ այդ խոսակցության ոչ թե կոնֆլիկտի ժամանակ, այլ գոնե հետո։ Դե ինչ։ Եվ դա կբացահայտի թե ինչու՞մն է պատճառը։ Ես հիշեցնեմ, որ մեր հյուրն էր հոգեբան Նաիրա Վանյանը, ձեզ շատ շնորհակալ ենք զրույցի համար, իսկ մեր եթերում այս պահին կոմերցիոն դադար։ Դոված։ Բարի երեկո, իմ անունն է Սյուզի։ Սուրեն։ Ռոզի։ Ինչ։ Մեդե։ Օֆելիա։ Ընտրություն անելն իհարկե հեշտ գործ չէ, մանավանդ երբ ընտրում ես ոչ թե թանկի կամ էժանի, այլ ապագա ամուսնուդ, երեխաների թորն ու ծնողներիդ փեսային։ Այ մարդ, գիտես, քերիդ աշխարհ տեսած մարդ ա։ Մի հետ աղջկա նկարն ուղար գիտես ինչ ասում։ Ախր պայթում եմ է։ Չեմ հասկնալ ինչու կպայթիս։ Մարդը պարզորոշ գրած է։ Дорогой папа, дорогая мама, Валя согласна. Между нами все решено. Это Սեփական փնտրտուքների, ամուսնական միջնորդների կամ էլ բախտի բերմամբ 2015 թվականին մեր երկրում գրանցվել է շուրջ 17603 ամուսնություն, որը նախորդ տարվա համեմատ 7%-ով նվազել է, բայց այն, որ ամուսնանալը դժվարացել է, փաստում է ոչ միայն վիճակագրությունը։ Մեր աղջիկները կոմպլեքսավորված են, ամաչում են, իրենց թվում է թե հին ժամանակների վարիանտով, գիտեք, իր հետևից պիտի ընկնեն, խնդրեն, աղաչեն, բայց հիմա այդ ժամանակը չի։ Ես չեմ կարծում, որ դժվարացել է։ Ամուսնությունը ուղղակի քչացել է։ Ամուսնալուծությունն է շատացել։ Տղաներն էլ ոնց որ ասած վախենում են աղջիկների թաքնված կյանքից։ Տղամարդն ավելի նուրբ է, քան կինը։ Դրա համար տղամարդը ընտրում է սրտով։ Կինը ավելի ռացիոնալ է, նա պետք է ընտրի ուղեղով, խելքով։ Ու սպասես, որ քո նորա պսակ ամուսինը լինի այն ինչ որ դու երազում ես, անիմաստ է։ Պետք է աշխատես, որ քո ընտրածը մոտենա այն իդեալին, որ դու դրել ես։ Նույնը վերաբերում է տղամարդուն։ Եթե կին ես ընտրում, պարտադիր չէ որ նա բոլոր արտարոց կրող լինի։ Դու պետք է աշխատես, որ նա դրան ձգտի։ Այդ փոխօգնության ձգտումը, փոխզարգացման ձգտումը շատ կարևոր է։ Կյանքեն ժամանակ է դառնում հետաքրքիր, բովանդակալիտ, իրարի չեն հոգնում, չեն զզվում։ Երկարա ծամ լինի, չգիտեմ, շիկահեր լինի, գալիս են տղամարդիկ միանշանակ նիհար, լինի նիհար, շատ քչերն են, որ ասում են ոչինչ, մի քիչ որ թմբլիկ լինի, ոչինչ։ Ժամանակներն իհարկե փոխվել են ու մեզանում դեռևս պահպանվող ամուսնական միջնորդների հեղինակությունն արդեն մի քանի տարի է, ինչ կիսում են նաև գործի մասնագետները։ Կարևոր չի միջոցը, թե ինչ միջոցով, դա կլինի ին միջոցով, թե կլինի պատահական անցորդը ինչ որ մեկին կհավանի կամ կհանդիպեն հա զույգերը իրար, բայց կարևորը որ գտնեն։
Միջնորդությունը այն հիմա ներկա ժամանակ ինձ համար շատ է պետք, որովհետև աղջիկների կեսը մենակ է։ Աստված չանի սաբաբը լսելի, ինձ ասենք ինչ իմանաս ինչ անելու հետո վերջում։ Ո՞տ եմ նայում, որովհետև պետք է մարդը զգա այդ մարդուն, որ ամուսնանա նրա հետ, որովհետև միշտ տենց ամուսնությունները դժբախտաբար են վերջանում։ Բայց ես իրենք ասեմ, ես նախկինում ունեի մի օֆիս, մեծ տարածք ունեի, գեղեցիկ գրասեղաններով եւ այլն, մարդիկ դժվարությամբ էի ես համոզում, որ այնտեղ ոչ ոք չկա, տարբերություն չկա։ Չէ, ինչ կլինի, եկեք գնանք մի կաֆեում նստենք, ես ձեզ կպատմեմ ամեն ինչ իմ մասին, եկեք որևէ այլ տեղ, կամ ձեր տանը, կամ մեր տանը, չգիտեմ։ Ես որոշեցի, որ ավելի լավ է այդ օֆիսը փակեմ, ու ես իմ այցելուներին, իմ որպես ընկեր հրավիրեմ իմ տուն։ Տիկին Գոհարի համակարգչում խնամքով թաքցված են շուրջ 200 միայնակ սրտերի բոլոր անձնական տվյալները։ Իհարկե, եղել են նաև դեպքեր, երբ այդ տվյալները փորձել են կեղծել, բայց ճիշտ նույն պահին են նրանք հայտնվել են Տիկին Գոհարի սև ցուցակում։ Ստախոսներ պապկա ունեմ, որտեղ տեղադրված են ի ուրախություն ինձ գոնե միայն տղաների նկարները։ Շատ են այն դեպքերը, ովքեր փորձում են ինձ համոզել, որ չէ, ես ամուսնացած չեմ ու ես ուզում եմ ամուսնանալ, գտնել իմ երկրորդ կեսին, բայց ինչ որ, չգիտեմ, ինչ որ կասկածելի ինչ որ բան եմ նկատում իրենց մեջ, բնականաբար ընտանիքում կնոջ ներկայությամբ չեն կարող խոսել։ Ես ուղղակի ուշ ժամի ինչ որ հարցով զանգում եմ, ու եթե չեմ պատասխանում կամ որոշ ժամանակ հետո են ինձ հետ զանգում, դա ինձ մոտ ավելի է խորացնում կասկածը։ Թեպետ առաջին ամուսնական գործակալությունը թվագրվում է 1650 թվականին, բայց մեզ համար սա շարունակում է ամուսնանալու ամենաարտասովոր տարբերակը մնալ։ Երբեմն ասում են տունը մնացածների գրասենյակ, կա տենց տեսակետ, կամ ասում են դե այդ ինչքան անճար պիտի լինի մարդը, որ գա ձեզ մոտ։ Չէ, նման բան չկա։ Եթե իրենք գան հասնեն այստեղ ու տեսնեն, թե ես ով ունեմ ինձ մոտ, այդ կարծիքը հաստատ կվերանա։ Դրանք կայացած մարդիկ են, արդեն աշխատանքի տեղ։ Այսինքն դրանք այն մարդիկ չեն, ովքեր պարապ-սարապ ամբողջ օրը սոցցանցերում գտնում են իրենց թեկնածուներ, չգիտեմ, անընդհատ աղջիկ են փոխում։ Որ տանում կան չեմ ծանոթացնում են բան, դա շատ վատ։ Ես դա գործակալություն, դա բիզնեսի մի ձև ալի անի, փող աշխատելու։ Վերևից է դա գալիս, եթե լավ զույգ է, ուրեմն վերևից։ Իսկ այդպես որ ծանոթացնում են, կասկածում են։ Կարևորը հավանեն։ Դե ինչ ճանապարհով կգտնեն զույգերը մեկը մեկին, արդեն երիտասարդ տղաները 30-32 մինչև 35 ավելի շատ են դիմում, իսկ կանանցից ավելի 35-ից բարձրներն են դիմում։ Կար տարիքով բավական մեծ 75-նանց, 76-7։ Ուրեմն մի օր ինձ զանգեց, բա աղջիկ ջան, ես ունեմ ամեն ինչ, ունեմ երեխաներ, իմ երեխաները ապահովված են, ունեն իրենց բնակարանները եւ այլն։ Ինձ պետք է կին, ինձ հետ ընկերակցի, դառնա իմ ընկերը։ Ես ունեի 73 տարեկան մի կին, որը արդեն մի տարի էր գրանցված էր ինձ մոտ, բոլորը զարմանում էին, էլի, որ ես ունեմ այդ տարիքի կին, ասեմ, բայց ինչու, այդ մարդը ընկերակցության կարիք ունի, պետք չի մտածել, եղել է, ամուսինը մահացել է, ասում միթե, ուրեմն դատապարտված է այդ կինը պիտի միայնության մեջ օրը ծերացնի, չէ, ես ծանոթացրեցի, հիմա փառք Աստծո, միասին ապրում են, միասին երջանիկ են։ Ի վերջո, երջանկությունը մեզ կարող է հանդիպել տարվա բոլոր եղանակներին, փողոցում կամ էլ հարևանի տանը, աշխատավայրում եւ ավանդական խնջույքներին, իսկ հանուն այդ երջանկության կարելի է նաեւ կոտրել ձեզ համար այդքան մեծ թվացող, բայց իրականում այդքան փոքր կարծրատիպերը։ Նարին Մովսիսյան, Արթուր Մկրտչյան, Առավոտը շանթում։ Ահա վերջապես վերադարձանք։ Տարբեր երկրներում անցկացված ուսումնասիրությունը փաստում է երեխաների 11%-ը հայրիկ է ասում իր հարազատ մայրիկի օրինական ամուսնուն, իսկ արունակցական կապերը բացահայտում են ավելի ուշ կամ գաղտնի են մնում ողջ կյանքի ընթացքում, այսինքն նրան էական չի իրական է թե ոչ, ուղղակի սկսում է երեխան երեխան որտեղից իմանա։ Համստական դավաճանության համար հրեաները հնում քարկոծում էին կնոջը, իսկ ասիական շատ երկրներում մինչ օրս մահապատժի են ենթարկում դավաճան կնոջը, տղամարդուն գրեթե բոլոր երկրներում միևնույն քայլի համար ոչ պաշտոնական հերոսի կոչմեջն ու ինչ լավ է, որովհետև անգամ եթե մեր կանանց հարցնում ես, ասում հա դե տղամարդ է էլի ոչինչ։
Այ, միշտ այդպես է Մյունհաուզենում էլ ասում էին տղամարդը դառնում է ազատ, իսկ ինը լքված։ Թե ինչն են առավել դժվար ներում մարդիկ եւ ինչով է կարեւոր ներում է հենց այդ քայլին գնացողի համար կպարզենք տեսանյութի օգնությամբ։ Գնացինք պարզենք։ Ներեք իրար։ Между прочим, это мы переживем. Прости нас, Леопольд. Прости, Леопольдушка. Ребята, давайте жить дружно. Լեապոլդ կատվին կարելի է միայն նախանձել այսքան շուտ մոռանալ վիրավորանքը, այսքան բարի ու այսքան ներողամիտ լինել։ Ես հիշաչար եմ ահավոր։ Հիշաչար մարդ չեմ կարում չարանամ մարդկանց դեմ։ Ավելի շատ ստրես է կյանքում, երբ որ չես ներում մարդկանց։ Ներելը ընդհանրապես ուժեղ մարդկանց որակ է, որքան սկզբունքային է մարդը, այնքան քիչ է ներում։ Իսկ այս սկզբունքայնություն թուլության նշան։ Տղաների մոտ մի քիչ ավելի շատ է նկատվում, որքանով էլ որ ասում են աղջիկները ավելի շատ են վիրավորվում ու չեն ներում։ Երբ վիրավորվում եք, նախ 3 հարցի պատասխանեք. ինչ է դա ձեզ տալու, ինչքանով է կարևոր ձեր կյանքում եւ ինչով է փոխելու ձեր կյանքը։ Պետք է ձգտել գտնել հաշտության տարբերակներ, որովհետեւ գլխում պետք է միշտ ունենալ, որ առաջին հերթին դա արվում է իր համար, ոչ թե դիմացինի համար։ Վիրավորված լինելով նա չի հասնում ինչ-որ դրական արդյունքի կամ դիմացինի փոփոխության։ Ներելը եւ պետքա ինքդ քո համար եւ դիմացինը իհարկե դա կգնահատի եւ ես կարծում եմ որ կփոխվի։ Պետք է մի քիչ էլ հիշացարություն ունենալ մեջդ։ Դե որովհետեւ միշտ չի գնահատվում լավ լինելը, բարի լինելը։ Ինչպես օրինակ մենք մեր երեխաների հետ, մեր շատ սիրելի մարդկանց հետ, չէ՞, ոչ թե ավելի շատ մենք դատում ենք, այլ ճանապարհներ են գտնում իրենց ավելի լավը դարձնելու, ավելի ներողամիտ ենք։ Երբ անգամ ժամանակը մոռացնել չի տալիս վիրավորանքը, եւ մենք արխիվացնում ենք բոլոր այն մարդկանց ցուցակները, ումից նեղացած ենք, դա մեզ ինքնաթունավորումից բացի ուրիշ ոչինչ չի տալիս։ Տեսնում ես մարդիկ, ովքեր որ օր-օրի հյուծվում են, օր-օրի իրենց դեմքը մռայլվում է։ Երբ որ մարդը ներողամիտ է գտնում, դա իր հոգևոր առողջությանն է ուղղված։ Եվ այս դեպքում մարդը իմաստուն պիտի լինի Աստծուց մեր նկատմամբ ունեցած ներողամտությունը փոխանցել։ Քան պետք վարքագծով շարունակել իր կյանքը։ Կյանքի փորձ ունեմ եւ գտնում եմ, որ համարյա ամեն ինչ կարելի է ներել։ Բոլոր տիպի դավաճանությունը չեմ ների։ Եթե սիրում ես կներես։ Լինել արծիվ, ոչ թե բադ։ Հա երկուսն էլ թրջուն են, սակայն իրանց որակները էականորեն տարբերվում են իրարից։ Հա այսինքն բադերը միշտ հիշում են վիրավորանք ու կրկռում են։ Հա այս կրկռոցը դա խոսակցություններն են, արդարացումները, փորձում են իրենց տեսանկյունը արդարացնել, իսկ կարծիքները ներում են։ Այսինքն իրանք այնքան բարձր են գտնում, մարդ պետք է հասկանա, որ ասենք այդ ներելը բարձր գտնվելու որակ։ Մարդիկ, որոնց մենք ներել ենք, մեր նկատմամբ այլևս իշխանություն չունեն։ Ներել չի նշանակում համագերբվել նրա հետ, ինչին համաձայն չես, կամ արդարացնել վատարարքը։ Ներել նշանակում է որոշել, որ այն վատը, ինչ արել են քեզ հետ, դու չես անի մյուսների հանդեպ։ Նելի Մովսիսյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը շանթում։ Ներողամիտ եղեք։ Մեր օրերում հաճախ կարելի է հանդիպել մարդկանց, ովքեր ստիպված են լինում քնել այն ժամին, երբ չեն ուզում, որպեսզի կարողանան արթնանալ այն ժամին, երբ դեռ քնել են ուզում։ Պետք է, այո։ Ինչ-որ նման բան է մեր կյանքին հասնել։ Դե բոլոր մարդիկ, ովքեր որ առավոտը շուտ են զարթնում, հարկադրված են ժամը 12-ին պարկեն գոնե։ Շատերի համար կյանքը պարտականությունների շարան է, ոմանք էլ փորձում են անկախ դժվարություններից այն յուրատեսակ դարձնել, սահմանելով ռեկորդներ։ Դրանք Գինեսի գրքում տեղ զբաղեցնող մարտահրավեր են նետում բոլոր նրանց, ովքեր մտածում են, թե ունակ են ավելին։ Այդ բան առաջարկում ենք միասին թեթել Գինեսի ռեկորդների գիրքը։ Մոլորակի շուրջ մեր էջի օգնությամբ։ Գինեսի ռեկորդ ցատկեր։ Զարմանալի ու արտասովոր ցատկեր ու ցատկորտներ, մարդիկ ու փոխադրամիջոցներ։ Դեռևս անգերազանցելի Գինեսի ռեկորդագիրների մասին հաջորդ թիվ։
պարկուրի մոլեռան սիրահար բրիտանացի Թիմ Շիֆսն ի վերջո որոշել է համաշխարհային ռեկորդ սահմանել։ Թիմն իր ռեկորդը սահմանեց 2013 թվականին իտալական Միլան քաղաքում թեմատիկ հեռուստաշոուի ժամանակ։ Մարզիկի առաջադրանքը հետևյալն էր՝ հնարավորինս սեղմ ժամանակում անդադար ցատկել տարբեր բարձրությամբ տեղադրված 10 ձողերի վրայով։ Ճիշտ այսպես։ Ի վերջո թիմը կարողացավ ճարպկորեն հաղթահարել 10 ձողերն ընդամենը 6 րոպե 36 վայրկյանում։ 10 ցատկերը 6.36 րոպեում իրականացրած Թիմ Շիֆի ռեկորդն առայժմ անգերազանցելի է։ Վերջերս տարատեսակ ցատկեր իրականացնող ռեկորդակիրների շարքը համալրեց կանադացի մարզիչ Էվան Անգարը։ 2016 թվականի հունիսին նա կանադական Օնտարիոյի ֆիթնես ակումբներից մեկում սահմանեց նոր ռեկորդ։ Կանգնած տեղից երբևէ իրականացրած ամենաբարձր ցատկը։ 24-ամյա Էվանը կարողացավ մեկ փորձից ցատկել եւ անսայթակ կանգնել ուղիղ 1.616 մետր բարձրությամբ պատնեշի վրա։ Այսպիսով կանադացի մարզիչը համարվում է ներկայումս ամենաբարձր ցատկն իրականացրած մարզիկը։ Նա գերազանցեց նախորդ ամերիկացի ռեկորդակրին, ով կարողացել էր մեկ փորձից ցատկել ու կանգնել 1.5 մետր բարձրությամբ հարթակի վրա։ Իսկ փոխադրամիջոցով իրականացրած ամենաարտասովոր ցատկերից մեկն իրագործել է ամերիկաբնակ Ջոն Գուետերը։ Նա քվադրոցիկլով կարողացել է ցատկել 14 մեքենաների շարանի վրայով։ 59 մետր ցուցանիշով նա կարողացել է դառնալ քվադրոցիկլով հեռացատկի աշխարհի անգերազանցելի ռեկորդակիր։ Կանգնած տեղից ցատկ, այս անգամ հեծանիվով։ Իսպանացի հեծանվորդ Բենիտո Ռոսը Միլանում կայացած ռեկորդակիրների շոուի ընթացքում կարողացել է սահմանել հեծանվային ռեկորդ։ Նա կարողացավ հեծանիվով տեղում ցատկ կատարել, հաղթահարելով 1.43 մետր բարձրության ձող։ Այս հնարքն իրականացած նախկին ռեկորդակրին հաջողվել էր ցատկել 1.30 մետր բարձրությամբ ձողի վրայով։ Ռեկորդակիր վարորդն էր միևնույն խիզախների ընտանիքից։ Նրանք 2015 թվականի ամռանը հենց նույն օրվա ընթացքում սահմանել են 2 համաշխարհային ռեկորդ։ Թաներ Գոթֆրեյը 2 տեղանի արտաճանապարհային փոխադրամիջոցով օդ ցատկեց մինչև 202 ոտնաչափ հեռու։ Այս ֆանտաստիկ քայլով նա կարողացավ գերազանցել նախորդ 190 ոտնաչափ ցուցանիշով ռեկորդը։ Սարմիկի հաջորդ ռեկորդից ոգեշնչված ու գոտեպնդված Թաների հորեղբայր Գրեգ Գոթֆրեյն իրագործեց իր սխրանքը։ Նա թեթև բեռնատարով կարողացավ թռչել 166 ոտնաչափ վեր, անսպասելիորեն ապշեցնելով ներկաներին ու Գինեսի ներկայացուցիչներին։ Բրազիլացի մի խումբ կանյոնային փորձագետներ կարողացել են սահմանել ապշեցուցիչ եւ մահացու վտանգավոր ռեկորդ։ Նրանք ջուրն են ցատկել մոտ 60 մետր բարձրությամբ ժայռից։ Կանյոնագետ Լասո Շալերը մի քանի օր շարունակ ուսումնասիրել է տեղանքը եւ բարձունքի վրա կառուցել հատուկ հարթակ։ Լոսոյի գահավիժումը 58.8 մետր բարձրությունից գրանցել է 123 կիլոմետր ժամարակություն։ Սարսափելի թռիչքն իրականացնող Լասո Շալերը ջրից դուրս է գալիս արդեն որպես ռեկորդակիր, բարեբախտաբար միայն վնասվածքներով։ Ահա այսպիսի խելահեղ ցատկեր։ Մարդ միշտ ադրենալինի կարիք ունի։
Միշտ ամեն վարքյան ուզում է ինքն իրան վտանգի։ Եվ միշտ կարող է կատարելագործվել, այնպես որ երբեք ուշ չէ, դուք էլ ձեր ռեկորդները սահմանեք։ Հանգարտ չկրկնեք, եթե կարելի է։ Ասում են, թե դիմացինին սխալն ուղղելու երկրորդ հնարավորություն չտվողները ժլատ են, իսկ երրորդ նման հնարավորություն ընձեռնողները հիմար։ Փնտրեք ու գտեք իմաստուն որոշումների սեփական բանաձևը։ Եվ անպայման կգտնեք սիրելիներս, մենք էլ ձեզ կօգնենք հնարավորին չափով։ Այսօրվա համար այսքանը, եթե անմիջապես հետո հորիզոն լրատվականն է իր հատուկ թողարկումով։ Տեսուք հանդիպեք։